Çalosin maradzayner aşunin het darsanorer ver çalosin maradzayner Aşunin het dar sanore. Pari Luis, Solomon. Ինչպես տեսնում ես, մենք նորից եկել ենք այցելության։ Մենք ես չենք խանգարի, չենք խառնվի քո առօրյա գործերին։ Հեռվից հեռու աննկատք հետևենք քեզ, մինչև հասկանանք, թե ով ես դու։ Մենք գիտենք քո կյանքի բոլոր մանրամասները։ Ծնվել ես 1896-ի ապրիլ 2-ին Դարանաղյաց գավառի ներքին Բագարիչ գյուղում։ Ճանաչում ենք քո հորը Խաչատուրին, որը 6 ամիս Տրապիզոնում բանտ նստեց միայն այն պատճառով, որ Թուրքիայից Սերբիայի մեկնել ռուսական նավով։ Գիտենք նաև քո մորը, Գաթրջան Տեր Հարությունի աննման աղջկան, Հնազանդին, քո եղբայրներին, Միսակ, Սեթրակ, Ավետիս և քո ամբողջ գերդաստանը, թվով 85 հոգի, որոնցից միայն 3 ողջ մնացին։ Քեզ հետ միասին հիշում ենք Երզնկան, իր 5 եկեղեցիներով, որոնցից ամենահինը Սուրբ Նշանն էր։ Իր թերթերով, դպրոցներով, մանկապարտեզներով գիտենք, ինչպես չգիտենք, որ եղել ես կամավորական ջոկատի անդամ, կրվել ես Սեբաստիացի Մուրադի հրամանատարության տակ Անդրանիկի գնդում։ Քեզ հետ միասին չմշկածակցի Վահրամը, Կայծակ Առաքելը, Քեմախցի Մխիթարը, Կովտունցի Մարտիրոսը։ Այո, քո կյանքի բոլոր մանրամասները գիտենք։ Բերլինում Թալիաթ Փաշայի տան դիմաց սենյակ է վարձել մի հայ երիտասարդ, որը չի փոխել իր անունն ու ազգանունը։ Սողոմոն Թեհլերյան։ Բայց եվ այնպես, ով ես դու։ Ծովյանուշ լելելե, պարպրունալիք լելելե, օրորետող իմ նավակին։ Խնդրեմ։ Բարի Լույս, Սողոմոն, թույլ կտա՞ս մտնել։ Ես մի բան պիտի խոստովանեմ, երբ դու երգում ես, ես թաքուն լսում եմ դրան ետևից։ Կարծում եմ, որ վարձակալը պարտավոր չէ տանտիրուհուն զվարճացնել։ Ինձ թվում է, թե դու չես երգում միայն, ինչ-որ բան ես ուզում ասել։ Ես ինձ համար եմ երգում, տիկին։ Եվ եթե որև է բան ունեմ ասելու, ապա միայն ինձ։ Բայց դա դժվար է, պարոն, ամենամեծ ցավիտ մեջ անգամ խոսակից է հարկավոր։ Ես պատրաստ եմ թեթևացնել քո վիճակը։ Դու խոսիր, խոսիր, հայերեն խոսիր, ես սիրով կլսեմ։ Ինչ կան հոգս ունես, անծանոթ լեզվով պատմիր ինձ, միևնույնն է ես կհասկանամ։ Շնորհակալ եմ, այրիկ, ներեցեք,
Ձեզ մոտ կարծեմ չի ընդունված այդպես կոչել մի տիկնոց. Չի ընդունված. Բայց դա ինձ դուր է գալիս, լավ սովորություն է. Դու ինձ երբեք չես պատմել քո հայրենիքի մասին. Դու իմ տնվորն ես և ես պետք է ամեն ինչ իմանամ. Ով ես դու, որտեղ է քո հայրենիքը, ովքեր են քո ծնողները, ինչ ես անում այս հեռավոր երկրում. Ոչ դուրս ես գալիս քո սենյակից, ոչ սիրուհի ունես, ոչ ընկեր. Ես հայրենիք չունեմ, տիկի. Եվ խնդրում եմ ինձ այլևս հարցեր չտաք. Դա քո իրավունքն է, իսկ իմ իրավունքն է ավլել տնվորի սենյակը, կարգի բերել, կարասիների փոշին սրբել և անպայման, լսում ես, անպայման մաքրել նրա կոշիկները. Խնդրում եմ ամեն առավոտ կոշիկները թողնել դրան առջևում. Ես ձեզ միշտ ասել եմ, որ դա դեմ է իմ երկրի սովորության. Դու հիմա Գերմանիայում ես և պարտավոր ես ենթարկվել մեր կարգ ու կանոնին. Իսկ ձեր սովորությունը պարավներին մայրիկ կոչելը պետք է տարածել նաև Գերմանիայում. Այո, այո, շատ լավ, շատ լավ և ուսանելի սովորություն է. Ես մայր չունեմ, այո, չխոսեք իմ մոր մասին. Ուկրական եղեր ինձ աստված, ուշտուր ինձ որ ձերքս չդողա, սովորեցրու ինձ մինչև վերջ ատել, ատելություն եմ միակ հավատը դարձրու, և իրավունք դուր ինձ, իրավունք, որ մի մարդ կարողանա մեկ ուրիշ մարդ ու դատավը չի երնարցակել, ես քո անունից եմ անելու, մենակ չթողնես ինձ, վերջին պահին չլքես ինձ, ինչպես միշտ ես արել, ինչպես բոլորին. Սողոմոն, Սողոմոն, այ դուր ես գնում, Սողոմոն, տղա, սուր ես գնում, դու տենդի մեջ ես, դու հիվանդ ես, Սողոմոն. Ով ասաց, ատելություն առողջությունը, ատելություն առողջությունը, ատելություն առողջությունը. Հազար 1914 թվական, հոկտեմբերի 10, ժամը 21, պոլիս, խորհրդակցություն ներքին գործոց նախարար Թալեաթ Փաշայի նախագահությամբ. Հայերը վտանգավոր վերք են մեր մարմնին, սկզբում այդ թունավոր վերքան վնաս է թվում, բայց եթե ժամանակին չկտրվի փորձառու վիրաբույժի ձեռքով, անպայման մահվան կհասցնի. Հասցնում ես արձանագրել? Այո, Թալեաթ Փաշա. Ես ոչ մի բարբատ չթողնես, գլխովդ պատասխան գտաս. Թող բոլորն իմանան, որ ես ոչինչ չեմ թաքցնում և չեմ վախենում հետագա պատասխանատվությունից. Ընդհակառակը, մենք ուզում ենք և պատրաստ ենք այդ պատասխանատվությունը կրել. Թող հարցնեն ինչու և ես կպատասխանեմ, որովհետև վստահ ենք մեր ճշմարտության վրա. Թերևս ձեզանից ոմանք ասեն, թե ինչու պետք է նրանց ոչնչացնել, թող պատժվի միայն նա, ով մեղավոր է, իսկ տանը նստած կանանց ծերունիների և ծծկեր երեխաների վրա հարձակվելը բարբարոսություն է, վայրենություն, հակասում է քաղաքակրթության ու մարդասիրության օրենքներին։ Իբր Թալեաթը չափնացնում է, անմիտ դատողություններ է անում։ Խնդրում եմ ձեզ, պարոններ, մի եղեք այդքան փափկասիրտ, դա վտանգավոր հիվանդություն է, դաժանությունը բնության օրենքն է, ընդունել կամ մերժել այդ օրենքը հնարավոր է միայն դատողությունների մեջ։ Միթե կենթանի արարածները, նույնիսկ բույսերը չեն ապրում միմյանց ուտելով ու ոչնչացնելով։ Գուցե ասեք, արգելեցեք, չէ՞ որ դա բարբարոսություն է։ Այո, Փաշա, կենսաբանությունից ինձ էլ հայտնի է ուժեղի կողմից թույլին խժռելու այդ տեսությունը։ Այնպես որ չկարծեք,
չկարծեք, թե ինձ իզուր եք հրավիրել այս խորհրդակցությանը։ Հարկ եղած դեպքում իմ գլուխն էլ է աշխատում։ Ինչեր եք ասում, Խոջա Էֆենդի, առանց հոգևորականության մենք ոչինչի չենք ասի։ Ամենայն դեպս, ինձ վերջին պահին իմաց տվեցիք։ Ապա հարց տանք ինքներս մեզ, ինչի համար կատարեցինք հեղափոխությունը։ Ես չեմ ուզում մտածել, թե մեր նպատակները ընդամենը Սուլթան Համիդի մարդկանց քշել և նրանց տեղերը գրավել։ Ես դարձա ձեր ընկերը, զինակիցն ու եղբայրը, որպեսի թուրքիզմը վերածնվի։ Ես ուզում եմ, որ այս հողի վրա ապրի թուրքը և միայն թուրքը, թող բոլոր ոչ թուրքական տարերը, անկախ ազգությունից ու կրոնից, իսպար վերանան այս երկրից։ Կրոնը ինձ համար ոչ մի նշանակություն և ոչ մի իմաստ չունի, իմ կրոնը Թուրանն է։ Եթե Մովսեսի պես մի խեղճ ու կրակ, Հիսուսի պես մի տարագիր և Մուհամեդի պես մի որբ կարողացան առանձին մեծագույն կրոններ ստեղծել, ապա ինչու մենք ուժեղ կամքի և մեծ խելքի Տեր մարդիկ չենք կարող ստեղծել և տարածել Թուրանի կրոնն ու գաղափարը։ Թող Ալլահը ների այդ խոսքերիդ համար, հանկարծ չարքերը չհարձակվեն մեզ վրա, Ալլահը բարի։ Խոջա Էֆենդի, այդ ինչ ես մրթմրթում քթիդ տակ, գուցե աղոթում ես։ Ավել լավ է իմ գլխի համար աղոթիր, որ գլխացավս անցնի։ Դոկտոր Նազեմ, երևի հենց դու էլ կարծում ես, թե իզուր եք ինձ հրավիրել, բայց միթե պարտադիր է, որ բոլորը մտածող լինեն, իսկ գործով է անելու գործ, ինչքան իմ խելքն է կտրում, այս ծրագրերն իրականացնելու համար, որքան շատ տգետներ լինեն մեր շարքերում, այնքան լավ։ Գեցես, Խոջա Էֆենդի, մի անգամ այն ճիշտ է։ Պարզ և իմաստուն են խոսքերդ։ Ներեցեք, պարոններ, ինձ հեռախոսի մոտ են կանչում, ես էի խնդրել, որ միացնեմ։ Ա, ուրախ եմ ձայնդ լսել, Զոհրա Բեյ, թեև վշտացած եմ քեզանից, վաղուց չես երևում, գուցե վաղը երեկոյան անցնես, բայց արի պայմանավորվենք, գործերի մասին չենք խոսում։ Հոգնել եմ, ազնի խոսք հոգնել եմ, ուզում եմ մարդավարի մի երեկու անցկացնել քեզ հետ։ Իմիջելոց ես թարգմանել տվի քո նովելներից մի քանիսը, պարզապես հիացած եմ, ամենից ավելի հավանեցի Պոստալը, Ճիտին Պարտքը և Թեֆարիկը։ Մեր թուրք գրողները քեզանից շատ բան ունեն սովորել, գիտես հատկապես որ առումով, ժողովրդի ցավերը հասկանալու։ Ինչպես, լավ ես ասում, պարլամենտը և սպարտավոր այդ ցավերը հասկանալ, բայց գրողները պետք է հուշեն, սիրելիս, գրողները։ Քո ներկայացրած բողոքագրերը պատկերացրու հենց հիմա այդ հարցն են քննում։ Մի ժամանակ առաջարկներ էիր գրում, իսկ հիմա բողոքներ, կատակում եմ։ Հանգիստ եղիր, խոսք եմ տալիս, ամեն ինչ դրական կլուծվի, վաղ այս ժամին կզեկուցեմ քեզ։ Եղավ, պայմանավորվեցինք, հանգիստ եղիր, հանգիստ, բարի գիշեր, Զոհրաբ Բեյ։ Զոհրաբ, խելացի մարդ եմ, ափսոս, Օսմանացի միասնական անվանտակ տարբեր ազգերի ներկայացուցիչներ ստեղծեցին զարմանալի մի խառնուրդ, որը եթե խիստ գիտականորեն մոտենանք, չի կարելի պետություն կոչել։ Վաղը մենք գրավոր կներկայացնենք մեր ելույթները, թող ոչ միայն մեր խոսքը մնա արխիվներում, այլև ձեռագրերը։ Ձեր թույլտվությամբ և Աստծո օգնությամբ ես, ինչպես իմ բարեկամ դոկտորները, կուզենայի մի քանի խոսք ասել։ Իմ գլխով հիմա մի փայլուն միտք անցավ, որը դուք իրավունք չունեք չգնահատելու։ Հիմա մենք կռվի մեջ ենք, ճիշտ է, բոլոր հայերին, որոնք ունակ են զենք կրելու, կուղարկենք առաջավոր գից ռուսների դեմ կռվելու, իսկ նրանց ետևից կրակ կբացեն այն ուժերը, որոնց մենք այդպիսի հատուկ առաջադրանք կտանք։ Հիանալի գաղափար է, Խոջա Էֆենդի։ Տանը մնացած թույլերին, կանանց ու երեխաներին միակ ընթարթում կվերացնեն մեր հավատացյալները, կկողոպտեն նրանց ունեցվածքը և կխլեն աղջիկներին։ Այո։ Ես
վստահ եմ, որ իմ առաջարկը կարժանանա, եթե ոչ ձեր հիացմունքին, ապա գոնե հավանությանը։ Իրոք փայլունի միտք է, գործնական առաջարկ։ Այո, հայերի լիակատար ոչնչացումը անհրաժեշտ է որքան մեր ազգային քաղաքականության, նույնքան եւ թուրքերի տնտեսական գերիշխանություն ստեղծելու համար։ Անցնենք քվեարկության։ Պոլիս 1915 թվական դեկտեմբերի 4 Թալիատ եւ Մորգենթաու առավոտյան ժամը 11:20 Ես անչափ ուրախ եմ հանդիպելու Ամերիկայի Միացյալ Նահանգների հարգարժան դեսպանին Ես նախանձում եմ որ այդքան երիտասարդ է ձեր երկիրը եւ փայլուն հեռանկարներ ունի իր առջև Միայն ափսոս, ափսոս, որ վաղ թե ուշ Ամերիկան էլ է մտնելու պատերազմի մեջ և կրվելու է Գերմանիայի դեմ։ Հավատացեք իմ հոտառությանը։ Անհետեցություն է, չէ՞։ Ես և դուք, որ այսպես սիրալիր զրուցում ենք, վաղը կարող ենք թշնամիներ դառնալ։ Ծանր է, ծանր է պետական գործիչների դերը։ Կարծում եմ, գոնե այս հարցում մենք լիակատար փոխմբռնում ունենք։ Ես եկել եմ, որպեսզի ինքս խոսեմ, Փաշա, իսկ դուք լսեք։ Գիտեմ, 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 հայերի համար եք եկել։ Տեսնում եք, իմ գործակալներն այնքան ճարտար են, որ գիտեն ոչ միայն այն, ինչ անում եք։ Բայց իմիջելոց, միթե նրանք որևէ կապ ունեն Ամերիկայի հետ։ Այն, ինչ այսօր կատարվում է Թուրքիայում, միայն ձեր երկրի ներքին գործը չէ։ Ցեղասպանության հարցը ամբողջ աշխարհին է վերաբերում։ Հայերը 2500 տարի ապրել են այս հողի վրա։ Եվ այլևս չեն ապրի։ Արժե այդքան երանդ թափել, երբ հայերի 300-ն արդեն ոչնչացված է։ Հայ չկա ոչ Բիթլիսում, ոչ Վանում, ոչ Երզրումում։ Իր ինչու եք անհանգստանում։ Ճիշտ է, մեզ մեղադրում են, թե մենք տարբերություն չենք դրել մեղավոր և անմեղ հայերի միջև։ Բայց հավատացեք, դա բացարձակապես անհնար էր, որովհետև այսօրվա անմեղները վաղը կարող են մեղավոր դառնալ։ Բացի այդ, ես արդեն ասացի, չէ՞ որ ձեր երկիրը շատ է երիտասարդ։ Եվ դուք, չնայած ձեր պատկառելի տարիքին, հենց այդ հանգամանքից բխող տրամաբանությամբ եք խոսում։ Ես ձեզ չեմ հասկանում, Փաշա, չեմ էլ ուզում հասկանալ։ Ձեզ շփոթեցնում է իմ անկեղծությունը։ Երևի նաև դիվանագիտության բացակայությունը։ Սակայն այդ բացակայությունը ևս համարեք յուրովի դիվանագիտություն։ Ամենայն դեպս ես այդ եմ նախընտրում։ Անցյալի մեծ կոտորածներն ու հալածանքները գրեթե ոչինչ են դառնում հայերի կրած տառապանքների համեմատությամբ։ 13-րդ դարի ալբիգոյցիների ջարդը համարվում է պատմության ամենատխուր էջերից մեկը։ Բայց գիտեք, քանի մարդ զոհ գնաց այդ մոլերանդությանը, 60,000։ Բարդուղի Միոսի գիշերը կյանքի զրկվեց մոտ 30,000 մարդ, Սիցիլիական ժամերգությանը ոչնչացվեց 8,000 մարդ։ Հատորներ են գրված իսպանական ինկվիզիցիայի մասին, բայց 18 տարվա ընթացքում Թորքեմադան սպանեց ընդամենը 8,000 հերիթիկոսների։ Հավանաբար հայերի տեղահանությունը ամենից ավելի հիշեցնում է միայն հրեաների վտարումն Իսպանիայից։ Սակայն Ֆերդինանդ և Իզաբելա միապետները արտաքսեցին 160,000 հոգու, իսկ այսօր Թուրքիայում կոտորված է 1,000,000 մարդ։ Ինչեր եք խոսում, պարոն դեսպան, 1,000,000, երբ Թուրքիայում ապրում է ընդամենը 800,000 հայ։ Մարդուն ցավ պատճառելու ամեն մի նոր մեթոդ ձեզ մոտ գնահատվում է որպես հրաշալի մի հայտնագործություն։ Եվ ձեր պաշտոնյաները անընդհատ գլուխ են կոտրում, որ տանջանքի նոր ձևեր հնարեն։ Նրանք նույնիսկ դիմում են իսպանական ճիզվիտների և պատմական այլ հաստատությունների փաստաթղթերին, որպեսզի նրանց փորձը փոխառնեն։ Ես չգիտեմ, թե այդ մրցության մեջ ով առաջին տեղը կշահի, բայց Վանիվալին, Ջևդետբեը, որ հայերի մեջ հռչակված է բշկալիցի պայտագործ անունով, հայտնագործել է մի բան, որն իհարկե կատարելություն է։ Լավագույնն է այն ամենից, ինչ հայտնի է եղել մինչ այդ, այդ նա էր,
որ ձիու պայտեր էր մի խում հայ զոհերի ոտնաթաթերին։ Մի սարսափեցրեք ինձ իսեր ասո։ Ֆրանսիացի մի միսիոներ, հայր Բենուան, պատմում էր, թե ինչպես դահիճները ձեռնացություն էին անում հենց նոր կտրված մարդկանց գլուխներով։ Ծնողների առաջ օդ էին գցում փոքր երեխաների և որսում իրենց թրերի սուր ծայրերով։ Գետերը դիակների կուտակումից կանգ էին առնում և փոխում իրենց հուները։ Եվ սա պատկերավոր խոսք չէ, այլ եղելություն։ Հայերը մեռնում էին երկրային բոլոր տեսակի մահերով։ Այո, ղեկավար կոչվածի ողբերգությունն է դա, բարոն դեսպան։ Թվում է, թե երկիր ես ղեկավարում, իսկ պարզվում է, որ ոչ մի ճշգրիտ տեղեկություն չունես։ Իսկ ողբերգություն կրողին համակրել ու խղճալ է պետք, և ոչ թե մեղադրել։ Մնացեք բարով, Փաշա, ցանկանում եմ, որ ողբերգակի ձեր դերը կարճատև լինի։ Հասկանում եմ ձեր խայթոց։ Եվ ուրախ եմ, որ պատիվ արեցիք իմ բաց խոսակցությանը նույնպես անկեղծության պատասխանել։ Ներեցեք, պարոն դեսպան։ Այո։ Արդյոք չէիք բարեհաճի մի ծառայություն մատուցել ինձ։ Ասեք, լսում եմ, Փաշա։ Գիտեք, ես պիտի խնդրեի ազդեցություն գործել ամերիկյան ապահովագրական ընկերությունների վրա, որոնց մոտ հայերը ապահովագրել են իրենց կյանքը։ Հասկանում եք, քանի որ գրեթե բոլոր հայերը արդեն մեռած են և այլևս ժառանգներ չունեն, հետևաբար նրանց փողերը պետք է ստանա թուրքական կառավարությունը, որպես միակ օրինական ժառանգորդ։ Շատ շնորհակալ կլինեի, եթե գլուխ բերեիք այդ գործը։ Գիտեք, Փաշա, ես այնուամենայնիվ նախընտրում եմ դիվանագիտությունը։ Նույնիսկ սկսեցի սիրել դիվանագիտական լեզվի սուտն ու կեղծիկը։ Մնացեք բարով։ Մոտ 60 տարի հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների պրեզիդենտներից մեկը, անունը Ջիմի Քարթեր, մարդու իրավունքների մակում ընդունված դեկլարացիայի 30-ամյակի արդիվ այսպես կասի Սպիտակ տանը. Մակում միջազգային հանդիպումների ժամանակ մեզ հաճախ են հարցնում, թե ինչով բացատրել, որ մեր կոնգրեսը մինչև հիմա չի վավերացրել ցեղասպանության կոնվենցիան։ Եվ մենք չենք կարողանում խելքը գլխին պատասխան գտնել։ Փաշա Կանգար, մենք ուզում ենք քեզ հետ քո հայրենակցի բերանով խոսել, թուրք գրող Ջենապ Շեհապեդդին, Փեյամ Սապահտերտի թղթակից։ Լսիր, թե նա ինչ է ասում քո մասին։ Թալիաթի իդեալն էր երևալ, երևալ, միշտ երևալ, և մի օր էլ նրան մեր գլխի վրա տեսանք։ Ճիշտ է, քանի բարձրացավ, երևաց, բայց իր տեսողության շրջանակը չընդլայնվեց։ Հրդեհի աշտրակի գագաթը բարձրացող մի կույր էր նա, և նա արև կարծեց այդ հրդեհը։ Եթե սովորական անհատի մասին լիներ քո խոսքը, անշուշտ հաճեր լսել, բայց ես երկրի ղեկավար եմ, և իմ քայլերը պետք է տրամաբանությամբ կնհատվեն։ Առաքինությունն էր այդ ոչիրը, որ նպաստավոր էր իրեն։ Ճանաչում էր միայն այն օրենքները, որ ծառայում էր իր ցանկություններին։ Անարք էին այն բոլոր նվիրականությունները, որ չէին հարմարվում իր օգուտներին։ Նախընտրում էր, որ պետությունն իր ձեռքերի մեջ մեռներ, քան թե բարկավաճեր ուրիշների ձեռքում։ Ես էլ կուզենայի լրագրող լինել, ինչեր ասես չէի խոսի, հենց թեկուզ այդ նույն Թալիաթի մասին։ Բախտածառը որքան բարձրացավ, այնքան պարզվեց, որ արմատները աղբի մեջ էին։ Ուր էլ բարձրանար, երևում էր ոտքերին կպած ցեխի ծանր զանգվածը։ Նրա եպարքոսությունը օցային արքայությունն էր։ Կուրսքը բավականաչափ լայն չէր բարձր սարերի վրա շնչելու համար։ Զգաց իր
կրծքի տկարությունը և մտածեց, թե փրկությունը էլ ավելի բարձրանալու մեջ է։ Իսկ հիմա անցնեմ գործի, իմ ու քո ժամանակը սիրելիս, տարբեր չափումներ ունեն։ Գիտես ինչը ես չեմ ներում քեզ, Փաշա։ Ինչը։ Այն, որ ճշմարտության առաջ դու նույնիսկ նախընտրում ես հիմար ձևանալ, այ սա չեմ ներում։ Բերլին, 1921 թվական, մարտի 15, Շարլոտենբուրգ, փողոց Հանդենբերգ, 11:05 րոպե։ Երբ բանտ էր հրավրել մի հայ թարգմանչի, նա իր հետ քաղցրեղեն է բերել Թեհլերյան կոչեցյալի համար։ Այո։ Պատկերացնում եք, քաղցրեղեն, ոչ ավել, ոչ պակաս։ Դատարանի գաղտնի խորհրդական շուլսն առարկել է, թե ինչպես կարելի է մարդասպանին քաղցրեղեն տալ։ Իսկ թարգմանիչը բացականչել է, ինչ մարդասպան, մեզ համար նա մեծ մարդ է։ Եվ գիտեք որն է զարմանալին, երևի այդ մարդասպանն իրոք քաղցրեղեն է սիրում, այսա ես չեմ կարողանում հասկանալ։ Ձեր ավանդապաշտությունը միշտ զինաթափ է անում ինձ, հարգելի կոլեգա, հարգելի ուսուցիչ, որովհետև դրա մեջ հին, բարի ու հմայիչ մի բան կա, որ կորցրել ենք բոլորս։ Ես, օրինակ, երբեք ուշադրություն չէի դարձնում այդ փաստի վրա, եվ ահա մի անգամ ուշադրություն չես դարձնում, երկու, երեք, և օրերից մի օր ինքդ էլ չես նկատում, թե ինչպես ուրիշ մարդ ես դարձել։ Մի մարդ, որ կարծես ոչ տատ ու պապ է ունեցել, ոչ հեքիաթներ լսել, ոչ իմացել է լրիվ սիրել, ոչ էլ լրիվ ատել։ Ես այնքան ծեր եմ, այսինքն այնքան երեխա, որ ինչքան էլ ինձ գովեք, դեմ չեմ լինի, գովեք, էլի գովեք, ես հաճույքով կլսեմ։ Ասում ես նա իր ժողովրդի վրեժն է լուծել, միևնույն է, մարդասպան է, իսկ ես միշտ սպանվածի կողմնակիցն եմ, որովհետև աշխարում չկա մի գաղափար, հանուն որի կարելի է մարդ սպանել, սպանությունը վարկաբեկում է նախ և առաջ հենց այդ գաղափարը։ Դա էլ քո գաղափարն է, ճիշտ է, և դրա համար մտադիր ես մահվան դատավճիր պահանջել Թեհլերյանի նկատմամբ, այսինքն վարկաբեկում ես քո իսկ գաղափարը։ Դեմագոգիա է սիրելիս, դեմագոգիա։ Եթե չեմ սխալվում, դատարանի վճիրը և մարդասպանի սեփական վճիրը տարբեր բաներ են, այնպես չէ, ինչ է կանելու երեկոյան, ուժի մեջ մնում է մեր պայմանավորվածությունը, բայց հիշիր առանց կանանց, գոնե մի օր, տարվա մեջ մի օր, չի կարելի նրանց այդ կան ծանծրացնել։ Իմ բոլոր նախկին ուսանողները ներկա են, կարող ենք սկսել։ Իսկ ձեզ, պարոն Գոլնիկ, կասեմ հետևյալը, եթե ուզում եք արդարդատել, ոչ մի տեղ մի գնացեք առանց կնոջ։ Ինչ եք ասում հետ։ Ներեք, որ այս տարիքի սուր լսողություն ունեմ։ Եվ այսպես գնացինք օրենքը պաշտպանելու։ Ոչ թե օրենքը, այլ իրավունքը, որ ավելի հարատև հասկացություն է օրենքից։ Իսկ դուք, պարոն Գորդոն, դուք ինչ եք պաշտպանելու։ Ես։ Այո։ Երևի անձը, կոնկրետ մարդու, որն ունի հայացք, աչքերի գույն, ձայն և անկրկնելի ճակատագիր։ Մեքենագիտության ուսանող համարված Սողոմոն Թեհլերյանը, ծնված 2 ապրիլի 1896 թվական, Բագարիչ, թրքահպատակ և հայ բողոքական, որ բնակվում է Շարլոտենբուրգ, Հարդենբերգ փողոց 37, դիտմանի մոտ, և 1921 թվականի մարտի 16-ից ի վեր գտնվում է բանտում, մեղադրվում է 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգի մեջ թուրքական նախկին մեծ եպարքոս, Թալիաթ Փաշային, դիտումնավոր և կանխամտածված սպանելու համար։ Ոճրագործությունը նկատի է առնվում ըստ պատժական օրենսգրքի 211 հոդվածի։ Այդ հիմքերով բանտարկությունը շարունակվում է։ Բերլին, 16 ապրիլի 1921 թվական, նահանգային 3-րդ դատարան, պատժո 6-րդ սենյակ։ Եթե այս մեղադրանքին այո կամ ոչ ասելու հարկադրված լինեք, ինչ պիտի պատասխանեք։
Ոչ։ Խնդրում եմ հարցրեք, թե ինչու իրեն հանցավոր չի համարում։ Ինձ հանցավոր չեմ համարում, որովհետև խիղճս հանգիստ է։ Ինչու է ձեր խիղճը հանգիստ։ Մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Ասում եք, որ ձեր խիղճը հանգիստ է, բայց հարց տվեք ինքներդ ձեզ, արդյոք Թալյատ Փաշային ուզում էիք սպանել։ Հարցը չեմ հասկանում։ Չէ՞ որ ես նրան արդեն սպանել եմ։ Ուզում եմ ասել, թե նրան սպանելու ծրագիր ունեիք։ Ոչ։ Այդ դեպքում ինչ էիք անում Սալոնիկում, Սերբիայում, Ամերիկայում, Փարիզում, Ժնևում։ Ինչու էիք այդքան թափառում։ Սովորել էի ուզում, բայց մտքերս այնքան խառնաշփոթ էին, որ չէի կարողանում մի տեղ հաստատվել, բացի այդ որևէ կոչման հակում չունեի։ Ինչ միջոցներով էիք ճամփորդում։ Հայրս դրամ էր պահել մեր պարտեզում, բավական մեծ գումար, ես գիտեի թաքստոցի տեղ։ Եվ հետագայում դուք վերցրիք այդ ամբողջ գումարը։ Ոչ, ոչ, ամբողջը չեմ վերցրել, մի մասը թողեցի։ Մեր ընտանիքից գուցե ինչ-որ մեկը հրաշքով փրկվել էր, գուցե ողջ էր մնացել, ես նրան թողեցի մնացած դրամը, բայց երևի ոչ ոք չվերցրեց, ոչ ոք։ Իսկ ինչպես իմացաք, որ Թալյատ Փաշան Բեռլինում է ապրում։ Պատահաբար, կենտրոնաբանական այգու մոտ լսեցի թուրքերեն խոսակցություն, ինչ-որ մեկին անվանեցին Փաշա, ետ նայեցի ու տեսա Թալյատ Փաշան է։ Հարդենբեկ փողոցի մոտ երեք ուղեկիցները նրա ձեռքը համբուրեցին, իսկ Թալյատ Փաշան մի ուրիշի հետ տուն մտավ։ Եվ այդ օրվանից որոշեցիք փոխել ձեր բնակարանը։ Այո, որոշեցի ապրել նրա տան մոտերքում, որպեսզի հեշտ լիներ հետևելը։ Ինչպես գործեցիք սպանությունը։ Երբ Թալյատ Փաշային տեսա իր բնակարանի պատշգամբում, ողջերությամբ ցնցվեցի։ Այդ նա էր, որ սպանել էր մորս, եղբորս հարազատներիս և հազարավոր ազգակիցներիս։ Տեսա, որ դուրս է գալիս, ատրճանակս վերցրի, վրա հասա ու կրակեցի։ Երեսը տեսակ, հետը խոսեցինք, թե ետևից կրակեցիք։ Ես չէի կարող ծոծորակից կրակել։ Ես նրա անունը տվեցի, նա նայեց ինձ և ես դեմ առդեմ կրակեցի։ Իսկ ինչու կրակելուց առաջ գոչեցիք, ես եմ Սողոմոնը։ Չգիտեմ, ակամա ստացվեց, երևի ձայնս ուժ էր տալիս ինձ, երևի ուզում էի, որ նա իմանար, թե ով է իրենից վրեժլուծողը, երևի միայն իմանունը չէր դա։ Այդ պահին ես մենակ չէի, մայրս էր, Միսակը, Սեթրակը, Հավետիսը, իմ ամբողջ գերդաստանը, մեր քաղաքը, Երզնկան և ուրիշ շատերը, որոնք հիմա չկան, բայց նրանք անուն ունեին, պարոն դատավորներ, չէ որ անուն ունեին։ Երևի ուզում էի, որ նրանք լսեին ինձ, լսեին ինձ, ես էլ չգիտեմ, չգիտեմ։ Ինչու չփախաք սպանությունից հետո, կարծեմ փախչելու հնարավորություն ունեիք։ Չէի ուզում, ես տերորիստ չեմ, ես ատում եմ տերորը, ես ուզում էի դատվել, որպեսի ամբողջ աշխարհն իմանար ճշմարտությունը։ Իսկ ինչու ձեզ տերորիստ չեք համարում, ինչի հիման վրա։ Տերորիստը մի նեղ խմբի կամքն է կատարում, պարոն նախագահ, իսկ ես մի ամբողջ ժողովրդի։ Մեծ բեր չեք վերցնում արդյոք ձեզ վրա։ Ինձ կախաղանի պարան է սպասում, ես գիտեմ, իսկ մահվան առաջ ոչ ոք սիրտ չունի կեցված կնդունելու։
Ինչ էիք մտածում ձեր արածի մասին? Սրտի գոհունակություն էի զգում. Շատ մեծ գոհունակություն. Թեկուզև իմ այս խոսքերը ի վնաս լինեն ինձ. Իսկ այսօր? Այսօր էլ գոհ եմ. Գոհ եմ, որ ես եմ արել այդ. Շատ գոհ եմ, պարոն նախագահ, պարոն դատախազ, պարոն ատենականներ, շատ գոհ եմ. Ձեր խոսքերը չգիտեմ, բայց ձեր տոնը իսկապես կարող է ի վնաս լինել ձեզ. Երբ ամբոխը արձակվեց ձեզ վրա և սկսեց ծեծել, չեք հիշում, թե ինչ ասացիք? Ասացի, որ ես հայ եմ, իսկ նա թուրք. Այս գործը ձեզ հետ առնչություն չունի. Հիմա էլ եմ ասում. Ջարդերից հետո, երբ եղաք երզնկայում? 1916-ի վերջերին, ռուսների գրավումից քիչ հետո. Հարազատներից ում գտաք այնտեղ? Ոչ ոքի, բոլորն էլ սպանված էին. Քրդերի մոտ գտնվեց միայն եղբորս 10 տարեկան աղջիկ. 17% միայն նա էր մնացել? Այո, միայն նա. Իսկ Երդաստանի 85% ընդամենը 3. Երզնկայում ձեր տանը եղա՞ք։ Այո, եղա, այո, եղա Երզնկայում. Ինչ տեսակ այնտեղ? Ինչ տեսա։ Հիմա, որտեղ ինչ տեսա, տանը, ում տանը, մեր տանը, ինչ տուն, ես եմ սպանել, ջուր, մի բաժակ ջուր, ես եմ սպանել. Խմեք, ներեսեք. Ներեցեք. Ընտրեմ. Ներեցեք. Հիմա կանցնի։ Հիմա ես արդեն հանգիստ եմ։ Այկ տեսնեք, թե որքան հանգիստ եմ։ Վերջին ամիսներին այսքան հանգիստ չեմ եղել երբեք։ Տան մի մասը խորտակված էր։ Դրները, պատուհանները քանդված էին ու կողոպտված, իսկ մյուս մասում ապրում էին ռուս զինվորները։ Անցա մեր ընթերցակ պարտեզը։ Ծառերը հին ու հավատարիմ ընկերների պես շարքով կանգնած նայում էին ինձ։ Ես գիտեի բոլոր բույների տեղերը և հասկանում էի թռչունների լեզուն։ Ես պատուհանից նրանց նետում էի հացի միջոքից գնդիկներ։ Գիտեի, թե որ ծառը խեժ է արձակում ամռանը, որը ոչ։ Ձմռանը ես նրանց ոստեր ազատում էի թանձր ձյունից, որպեսի նրանք վեր ձգվեն։ Պարտեզ նվերված էր ու հիմնահատակ եղած, ծառերը կտրտված էին ու տապալված, ամեն ինչ ամայացած էր։ Պարտեզի խորքում գետնին ընկա։ Ուշաթափ եղաք։ Իսկ դուք կարծում էիք, թե ոտքս քարի կպավ։ Ես ձեզ կարգի եմ հրավիրում, Մեղադրյալ Թեհլերյան, պատասխանեք իմ հարցին, ուշաթափ եղաք։ Եթե գետին ընկա, ուրեմն ուշաթափ եղա, պարոն նախագահ։ Երբ ուշքի եկաք, ինչ արեցիք։ Գնացի Իսլամացած հարևան մի ընտանիքի մոտ, քաղաքի միակ ազատված հայր։ Ուրեմն դուք միայն մի ընտանիք գտաք քաղաքի նախկին հայ բնակչությունից, և այն էլ իսլամացած։ Այո, երբ ռուսները Երզնկան գրավեցին, նրանք նորից քրիստոնյա դարձան, պարոն նախագահ։ Կուզենայի ամբաստանյալին հարցնել, թե արդյոք կարդացել է լրագրերում, որ Թալյատ Փաշան այդ խժդրությունների համար Պոլսո թուրք զինվորական ատյանի կողմից դատապարտված էր մահվան։ Այո, կարդացել եմ, 1-2 կախաղան հանվեցին։ Գիտեի նաև, որ Թալյատ և Էնվեր Փաշաներն էլ դատապարտված են մահվան։ Հարկ եմ համարում հիշեցնել,
որ 1919 թվականի ապրիլի 2-ին թուրքական զինվորական դատարանը երի թուրքերի ղեկավարներին դատել է որպես ամենասովորական հանցագործների եւ ոչ թե որպես բարձրաստիճան անձանց, մեղադրական անձանց։ Մեղադրական ակտում դատարանը գրում է. Ենվերը, Ջեմալ Նութալյաթը, օգտվելով այն բանից, որ Եվրոպայի միտքը զբաղված է համաշխարհային պատերազմով, փորձում էին կոպիտ ուժի միջոցով լուծել դեռևս չլուծված հարցերը, որոնց համար մինչդեռ պարտավոր էին գտնել մեղմուղիներ, չշտապել և գործել տրամաբանական անհրաժեշտությանը համապատասխան։ Հակառակը վարվելով նրանք մի մեծ բեռ գցեցին ժողովրդի վրա։ Այդ նույն մեղադրական ակտում տասնյակ փաստեր են բերվում։ Զորայի նահանգապետ Սալիզեկի բեյին օրինակ թուրք լրագրողը հարցնում է. «Քո մասին լուրեր են պատտվում, թե դու ոչնչացրել ես 10,000 հայերի»։ Որին նահանգապետը պատասխանում է. «Այո, այդպեսի պատիվ ունեցել եմ, բայց ես չեմ բավարարվել 10,000-ով, ավելի բարձր թիվ վերցրու»։ Այսպես, պարոն նախագահ, ես բողոքում եմ։ Մենք չենք հավաքվել պատմության դասեր առնելու, այլ քննելու կանխամտածված մի սպանություն։ Այդ սպանությունը չի կարելի դիտել պատմությունից դուրս։ Բողոքը չի ընդունվում։ Ցանկանայի ամբաստանյալից մանրամասներ լսել, թե ինչպես տեղի ունեցան ջարդերը և թե իր ընտանիքի գլխով ինչեր են անցել։ Չեմ կարող հիշել։ Չեմ ուզում։ Չեմ էլ ուզում, որ ինձ հիշեցնեն։ Ես եմ սպանել, ես! Բայց Ատյանի համար շատ կարևոր է, որ այդ դեպքերը ձեր բերանից լսվեն, որովհետև դուք միակն եք, որ կարող եք տեղեկություն տալ։ Փորձեք տիրապետել ձեզ, ինչպես զոհվեցին ձեր հարազատները։ Երբ մեծ խմբերով մեզ տեղահանեցին և քարավաներով քշեցին, քաղաքից դուրս գալու առաջին օրն իսկ պահապան զինվորները սկսեցին կողոպտել մեզ, ապա կրակ բացեցին։ Ժանդարներից մեկը քրոշս քաշեց ու տարավ։ Մայրս սկսեց գոռալ. Չեմ կարող, չեմ ուզում, հանգիստ թողեք ինձ, դուք երկրորդ անգամ եք սպանում իմ հարազատների։ Նրանք ինձ հարվածեցին, հետո տեսա, թե ինչպես եղբորս գլուխը կացնով ճեղքեցին։ Ձեր քույրը վերադարձավ։ Բռնաբարեցին։ Վերադարձավ։ Ոչ։ Ձեր մայրը ինչ եղավ։ Երբ եղբորս գլուխը ճեղքեցին, ուշաթափվեց։ Դուք ինչ արեցիք։ Գլխիս հարված ստացա ու ընկա։ Որքան մնացի այդպես չգիտեմ, գուցե մի օր, գուցե երկու օր, երբ աչքերս բացեցի, շուրջս դիակներով լի տեսա, որովհետև ամբողջ քարավանը սպանված էր։ Սպանվածների մեջ ձեր ծնողներն էլ կային։ Մորս դիակը երեսնի վայր ընկած էր, իսկ եղբորս դիակը ընկած էր ինձ վրա։ Բայց դուք այդպես անօգնական ու առանց միջոցների ինչ արեցիք։ Լեռնային մի գյուղ գնացի, մի պառավքին ինձ տուն ընդունեց, բայց երբ վերքերս բուժեցին, ինձ ասացին, թե ավելի երկար չեն կարող պահել։ Կառավարությունը արգելել էր և ովքեր հայի ապաստան էին տալիս, մահվամբ էին պատժվում։ Ձեզ ընդունողները հայեր էին։ Ոչ, քրդեր։ Իսկ այնտեղից ուր գնացիք։ Շատ բարի մարդիկ են այդ քրդերը, և ինձ խորհուրդ տվեցին անցնել Պարսկաստան։ Քրդական հին շորեր հագցրին ինձ, որովհետև իմ արնոտված էր, և ես այրեցի դրանք։ Հետո ուր ապաստան գտաք։ Գրեթե երկու ամիս դերսի մի քրդերի մոտ մնացի։ Երկու ուրիշ հայ փախստականեր էլ ինձ միացան։ Երեքս միասին լեռների և գյուղերի միջով փախանք։ Օրեր եղան, որ միայն խոտով ապրեցինք։ Ընկերներիցս մեկը երևի թունավոր խոտ էր կերել, ճամփին մեռավ։ Երկրորդը բավական կրթյալ մարդ էր և ասում էր, որ եթե այսպես միշտ առաջ գնանք,
Պարսկաստան կհասնենք եւ այնտեղից Կովկաս։ Ցերեկը քնում ենք, իսկ գիշերը քայլում։ Այդպես երկու ամիս քայլեցինք, մինչև հասանք միտեղ, որ ռուս զինվորներ էին։ Երբ ձեր մեջ արթնացավ Թալիաթին սպանելու գաղափարը։ Դեպքից գրեթե երկու շաբաթ առաջ։ Ես վատ էի զգում։ Ջարդերի պատկերները դարձյալ կուտակվում էին ուղեղիս մեջ։ Մորս դիակը տեսա, որ վերկացավ, կանգնեց իմ առջև և ասաց ինձ. Դու տեսար, որ Թալյատն այստեղ է և անտարբեր ես մնում, դու այլևս իմ զավակը չես։ Բայց ես մտատանջվում էի, թե ինչպես կարելի է մարդ սպանել։ Ես ասում էի ինքս ինձ, որ ի վիճակի չեմ մարդ սպանելու։ Բայց միթե նա մարդ էր, պարոն դատավորներ, դուք պետք է նախ այդ ապացուցեք։ Եթե ապացուցեք, ապա ես իրոք մարդասպան եմ։ Օրենքը սակայն արգելում է սպանել և չի ճանաչում ոչ մի բացառություն։ Ես այդ օրենքը չգիտեմ, չեմ ընդունում։ Հայերի մեջ արյան վրիժարություն կա։ Ոչ, ոչ։ Այժմ խոսքը տանք փորձագետներին։ Խնդրեմ, պարոն Շտորմեր։ Ես չեմ շխտում, որ Հայաստանում տեղի ունեցած կստմնելի իրադարձությունները խորապես ազդել են Թեհլերյանի հոգեկան աշխարի վրա։ Բայց այդ բոլորը չեն ազդել իր կամքը ազատորեն տնորինելու, որոշումներ ընդունելու և գործելու կարողության վրա, որով օրենքի առաջ պատասխանատու է իր արարքի համար։ Ամբաստանյալն ունի բավական կենդանի ռեֆլեքսներ, պակասում է միայն աչքերի միացուցիչ թաղանթների ռեֆլեքսը։ Մեզի քննությունը ցույց տվեց, որ մեջը շատ սպիտակուց կա։ Ինչ սպիտակուց, ինչ թաղանթներ։ Հանգստացեք Թերերյան, պարոն Շտորմերը իր աշխատանքային պարտքն է կատարում։ Դալիճից ևս լրություն եմ պահանջում, այլապես ստիպած կլինեմ խանգարողներին դուրս հրավիրել։ Խոսքը տրվում է հաջորդ փորձագետին։ Ամբաստանյալը նվազագույն չափով է պատասխանատու իր արարքի համար, որովհետև գտնվում է գերաժեք գաղափարի ազդեցության տակ։ Գերաժեք գաղափարի հիմքն է մոր հարազատների, ազգականների սպանության հետևանքով ծնունդ առած վրեժ լուծելու ներքին պահանջը։ Նորմալ մարդը կաներ այդպիսի բան։ Չէ որ ուրիշ հայեր, որոնք նույն սարսափն են ապրել, թերևս ունեցել են վրեժի նույն գաղափարը, սակայն չեն իրագործել։ Բայց ինքը ոճիրը նույնպես չի ապացուցում, թե ոճրագործը ախտավոր է։ Արդյոք սարսափ տեսած ամեն մարդ պետք է տկարամիտ դառնա։ Վիճակագրությունը ցույց է տվել, որ պատերազմի ժամանակ հոգեկան հիվանդների թիվը չի բազմանում։ Թեհլերյանը թեև հոգեկան հիվանդ չէ, բայց զոհն է գերարժեք գաղափարի։ Լեզվի վնասվածներ չկան, շրտունքներին նույնպես, ընկնելիս չի արունոտվել։ Ես վերջացրի։ Ամբաստանյալ Թեհլերյան, ինչպես լսեցիք, փորձագետների կարծիքները չեն համընկնում։ Դուք ինչ կասեք։ Սպանությունը կատարել եք միայն անձնական վրեժխնդրությունից, թե նաև քաղաքական պատճառներով։ Փորձագետները ոչ թե արարքի դրդապատճառներն են քննարկում, այլ ամբաստանյալի պատասխանատվությունն իր արարքի համար։ Դատախազը իրավունք չունի երկու տարբեր բան խառնելու իրար։ Ես ձեզ հասկանում եմ, պարոն Գորդոն, մի անհանգստացեք, ես նախապես կզգուշացնեմ ձեր պաշտպանյալին, որ անձնական վրեժխնդրության համար դատարանը կրճռի 15 տարվա տաժանակիր բանտարկություն, իսկ քաղաքական պատճառների դեպքում կախաղան։ Միևնույն է, ձեր հարցի պատասխանը պետք է դատարանը տա, ոչ թե ամբաստանյալը։ Բողոքն ընդունվում է, ամբաստանյալը կարող է այդ հարցին չպատասխանել։ Կպատասխանեմ, դա կանխամտածված և քաղաքական սպանություն էր, ոչ միայն անձնական։ Ես բավարարված եմ։
Ներեցեք, պարոն դատապաշտպան, պարոն դատապաշտպաններ, ես այլ կերպ չէի կարող պատասխանել։ Օրենքն ասում է, որ կարևոր չէ, թե երբ է տրված սպանության որոշումը, կարևորն այն է, թե այդպիսի որոշում գոյություն ունեցել է սպանության կատարման պահին, թե ոչ։ Ընդգծում եմ, ոչ թե առաջ, այլ նույն պահին, մինչդեռ մարտի 15-ին ամբաստանյալը զուրկ էր հոգեկան ուժերի ամբողջությունից և ազատ չէր նրա կամքը, ինչպես և այսօր։ Ես բավարարված եմ, բավարարված եմ։ Ներս հրավիրեք տիկին դիտմանին։ Տիկին դիտմանը միակ մարդն է մեր քաղաքում, որ ամենից շատ է շփվել ամբաստանյալի հետ։ Բարև Սողոմոն, ինչպես ես։ Լավ եմ, մայրիկ, շատ լավ եմ։ Չի կարելի, տիկին, չի կարելի, դատարանում չի կարելի։ Բայց նա իմ տնվորն է, ես նրան լավ եմ ճանաչում։ Քանի ամիս է ամբաստանյալն ապրել ձեզ մոտ։ Երկու ամիս և 5 օր, ճիշտ է Սողոմոն։ Այցելուներ գալիս էին նրա մոտ։ Բնավ, ես միշտ այդ դիտողությունն եմ արել նրան։ Հազար անգամ ասել եմ, որ այդպես մենակ չի կարելի։ Շատ էր սիրում մութը, նստում էր մթության մեջ ու երգում։ Ինչ կարող եք ասել նրա վարքու բարքի մասին։ Շատ պարկեշտ ու համեստ տղա է Սողոմոնը։ Ես սպասուի չունեմ և ինքս եմ կատարում տան գործերը, սակայն նա ամեն ինչ անում էր ինձ չծանրաբերնելու համար, նույնիսկ չէր թողնում, որ կոշիկները մաքրեմ։ Մարտի 15-ի առավոտյան որևէ անսովոր բան չնկատեցիք ամբաստանյալի վարքի մեջ։ Ամբաստանյալ? Երկրորդ անգամն եմ այդ բառը լսում, պարոն նախագահ, չլինի կարծում եք, թե նա է սպանել այդ թուրքին։ Ես կարող եմ երդվել ավետարանի վրա, որ իմ տնվորը, ինչ տնվոր, նա ինձ համար Սողոմոն է, իմ որդին, լսեցիք, նա ինձ մայրիկ կոչեց, նա մրջունի վրա անգամ չի կարող կոխել։ Սողոմոն, սրանք ուզում են ծուղակը գցել քեզ, զգուշ որդիս, քանի անգամ ասել եմ, որ իզուր ես տուն տեղ թողել, հերացել հայրենիքից։ Ամեն մարդ պետք է իր հայրենիքում ապրի։ Մի շեղվեք տիկին, միայն հարցերին պատասխանեք կարճ և որոշակի։ Այո, պարոն նախագահ, կարճ և որոշակի։ Սողոմոնը հրաշալի տղա է, նա ոչ ոքի չի սպանել։ Ամբաստանյալի մոտ ատրճանակ տեսել եք։ Ինչ ատրճանակ, ինչ ատրճանակ, ես արդեն ասացի, չէ, որ իզուր եք չարչարվում։ Ազնիվ խոս, իսկական մարտասպանը հիմա ազատ ման է գալիս իր համար։ Շտապեցեք, պարոն նախագահ, խնդրում եմ, քանի ուշ չէ, գտեք նրան։ Խեղճ Սողոմոն, այսինչ օրն են գցել քեզ։ Հիվանդագին երևույթներ նկատել եք ամբաստանյալի մոտ։ Ջղային էր։ Ներիր Սողոմոն, այդ մեկը չեմ կարող չասել, նույնիսկ իսեր քեզ չեմ կարող չասել, ջղային էր, ջղային։ Շնորհակալություն տիկին դիտման, դուք ազատ եք։ Ցտեսություն Սողոմոն, հանկարծ չմտածես, թե սենյակդ ուրիշի եմ վարձու տվել, չէ, շուտ վերադարձիր, սպասում եմ քեզ։ Ցտեսություն, պարոն նախագահ։ Պարոնակ, դահլիճի իրարանցումից պարզ է, որ ամբաստանյալի ասասները թվում են անհավատալի, բայց մենք մեր տրամադրության տակ ունենք 1000 նման զեկույցներ։ Եվ որպեսզի ամբաստանյալի արժանահավատության վրա ամենաթեթև տարակույսից չծակի, պիտի խնդրեի, որ այժմ 2 լավատեղյակ երազակներ, պարոն պրոֆեսոր դոկտոր Լեպսյուսը և վսեմաշուկ Լիման ֆոն Սանդերսը հարցակնվեն այդ ժամանակվա թուրքական ոստիկանության և զինվորականության մասին։ Ով է Լեպսյուսը? Գերմանացի պատվելի, նախագահը հայ-գերմանական ընկերության, որը հիմնադրվել է Բեռլինում 1914 թվականին արևմտյան Հայաստանում գերմանական ազդեցությունն ուժեղացնելու նպատակով։ Երկար տարիներ ուսումնասիրել և հավաքել է փաստեր Օսմանյան կայսրության մեջ ապրող հայերի վիճակի մասին։ 1915-ին եղել է Թուրքիայում, որտեղ իր ունեցած լայն կապերի շնորհիվ ձեռք է բերել բազմաթիվ փաստեր, որոնք մերկացնում են հայերի ցեղասպանության թուրքական քաղաքականությունը։ Միայն խնդրում եմ ինչ ընդհատել։
Ես առաջին անգամ եմ դատարանում, եւ պետք է ասեմ, որ իմ ուրույն պատկերացում ունեմ արդարադատության մասին։ Առանձնապես ոչ նպաստավոր։ Ես պետք է անպայման բարձրացանք Հոստովանեի այդ, որպեսի կարողանամ հանգիստ լսել։ Հայերի մասին։ Հայերի մեծ մասն ապրում է արևելյան Անատոլիայում, հայկական լեռնաշղթայի վրա, հայ ազգի հին հայրենիքում 6 վիլայետների մեջ, Կարին, Վան, Բաղեշ, Դիարբերքիր, Սեբաստիա և Խարբերդ։ Արևմտյան Անատոլիայում Պոլսո դիմաց Մարմարայի հարավային եզերքին բնակվում էր ազգի մի խոշոր հատվածը։ Հարավային Անատոլիայում Կիլիգիան կազմում էր հայկական հին հայրենիքի մի մասը։ Պարոն Դադախազը քիչ առաջ դժգոհեց պատմության դասերից, իսկ ես, ինչպես տեսնում եք, կողմնակից եմ նաև աշխարհագրության դասերին։ Ներեցեք, պարոն Դադախազ, ընտրում եմ ինձ չընդհատել։ Անատոլիայի ամբողջ բնակչությունը բարձրագույն հրամանով տեղահանվեց դեպի հյուսիս և միջագետքի անապատի արևելյան եզրը, Տերզոր, որ նշանակում է, որ արաբերեն նշանակում է անտարի դղյակ, միայն 10% աքսորավայր հասավ, մնացածները սպանվեցին ճանապարհին, իսկ մյուսները մեռան սովից և ուժասպառությունից։ Երբ հավաքատեղիները լցվում էին նոր խմբերով և այլևս տեղ չէր մնում, նրանց գունդ-գունդ առաջնորդում էին անապատ և մորդում։ Թուրքերն ասում են, որ իրենք հավաքատեղիների գաղափարը որդեգրեցին անգլիացիներից, որոնք օգտագործում էին դրանք անգլո-բուրական պատերազմում։ Թուրքերն անգլիացիներից, գերմանացիները թուրքերից։ Եթե մենք ուզում ենք ստեղծել մեր մեծ գերմանական կայսրությունը, ապա պետք է դուրս մղենք և բնաջնջենք սլավոնական ժողովուրդներին, ռուսներին, ուկրաինացիներին, չեխերին, բուլղարներին, լեհերին, սլովակներին, բելարուսներին։ Այժմ մեր ժամանակներում այլևս ո՞վ է հիշում հայերի բնաջնջման մասին։ Ադոլֆ Հիտլեր, 1939 թվական օգոստոս, Օբերզալցբուրգ։ Ցեղասպանության գործադրման եղանակները նման են պարոն Թեհլերյանի պատմածներին։ Հակառակ դեպքում պետք է հարց առաջանա, թե ինչպես կարելի այդ կան կար ժամահատվածում 1.5 միլիոն մարդ սպանել։ Դա հնարավոր է եղել ամենավայրակ միջոցների շնորհիվ, ինչպես ապացուցվեց Պոլսո դատավարության ընթացքում թուրքական զինվորական Ատյանի կողմից։ Հայերին ոչնչացնելու հրամանի կատարումը Պոլսից հանձնվեց վալիներին, մուտեսարիֆներին և գայմակամներին, այսինքն նահանգային գավառական վարիչներին։ Այն պաշտոնյաները, որոնք չէին ուզում կատարել վերին հրահանգները, պաշտոնանք էին լինում։ Հալեբի վալին, Ջելալ Փաշան, հերագրեց Պոլիս. Ես այս գավառի նահանգապետն եմ և չեմ կարող նրա դահի չլինել։ Թալիաթը նրան պաշտոնան գարեց և տեղափոխեց Կոնյա։ Ջելալ Փաշան այստեղ էլ հովանավորության տակ առավ թերևս ողջ մնացած հայերին, հետևանքն այն եղավ, որ նա դարձյալ վրընտվեց ու այլևս մնաց առանց պաշտոնի։ Եվ սակայն նա մեկն էր այն արժանավոր և արդարակորով վալիներից, որ ուներ Թուրքիան։ Նրան փոխարինած Բեքիր Սամի բեյը, ինչպես նաև ոստիկանապետ Ֆիքրի բեյը, նույնպես դեմ էին կոտորածներին։ Բայց մենք, հարգարժան պրոֆեսոր, ես հաճախ կարդացել, թե հայկական ջարդերը հետևանք են այն բանի, որ հայ վաճառական դասակարգը կեղեքել է թուրքերին և թուրք բնակչությունը զայրացած ինքնաբերաբար ոտքի է ելել հայերի դեմ։ Ես խնդրել էի չընդհատել, բայց հարցը տեղին էր և ես կպատասխանեմ։ Նախ ապացուցված է, որ ոչ 1895-96 թվականների կոտորածը և ոչ էլ այս վերջին ջարդերը ժողովրդական ինքնաբուխ խլրդումների հետևանք չեն, այլ պետության վարչական հրամանների գործադրության։ Պարոն Լեպսիուսի տված տեղեկությունները որքան էլ հետաքրքրական լինեն, ինձ համար ունեն այն պակասությունը, որ դեպքերին տալիս է չափազանց սիստեմատիկ և ծրագրված բնույթ։ Այդ պատճառով կարծում եմ, թե իրավունք ունեմ ավելի ծանրակշիռ արժեք տալու գեներալ Լիման ֆոն Սանդերսի հիմնավորումներին։
Նա այն ժամանակ Թուրքիայում վարում էր բարձր պաշտոն և շատ մոտիկից է ցանոթ դեպքերին։ Օտտո Լիման ֆոն Սանդերս, 70 տարեկան, 1913-ին Վիլհելմի կողմից պոլիս ուղարկված զինվորական պատվիրակության ղեկավարն էր։ Այդ նա էր, որ վերակազմեց թուրքական բանակը և ինքն էլ վարեց զորակոչը 1914 թվականի օգոստոսին, Թուրքիան պատերազմի մեջ մտնելուց 2 ամիս առաջ։ Դոկտոր Լեպսիուսը իմ բարեկամն է, պարոն Տատախաս, և ես պիտի խնդրեի ինձ չհագադրել նրան, այդ տերը ես վայել չեմ համարում ինձ։ Մոռացա, ինչպես պիտի սկսեի, մի ռոպե ներեցեք, այո, պարզ է, իմ կարծիքով պետք է 2 մասի բաժանել այն ամենը, ինչ տեղի ունեցավ Հայաստանում և որակվում է հայկական ջարդ անունով։ Նախ երիտասարդ թուրքերի հայերի տեղահանության հրաման։ Կարող ենք իհարկե թուրք կառավարության ամբողջապես պատասխանատու նկատել այս կարգադրության համար, իսկ հետևանքների համար մասամբ։ Ինչու, դոկտոր Լեպսիուսը այլ բան էր պնդում։ Այո, դոկտոր Լեպսիուսը իմ բարեկամն է, որովհետև հայերը ինքնապաշտպանության էին դիմել, չէին ուզում ենթարկվել թուրք կառավարության հրահանգած զինաթափությանը և ռուսների հետ միացած պայքարում էին թուրքերի դեմ։ Բնականաբար այդ կռիվներն էլ հենց դուր բացեցին ջարդերի համար զինվորական և քաղաքական վերին պաշտոնյաների զեկույցների հիման վրա, որոնք ռազմական տեսակետից անդրաժեշտ էին գտնում արևելյան Անատոլիան հայերից պարպել։ Թուրք կառավարությունը հրահանգեց տեղահանությունները։ Իսկ այն շրջանները, որոնք հեռու էին ռազմաճակատից, այդ վայրերից ինչու տեղահանեցին։ Այդ մասին իմ նոթերում ոչինչ չկա գրված, չեմ հասկանում, ինչու։ Այդ հարցին կարող եք չպատասխանել, հարցաքննվածներին խնդրում եմ դուրս գալ դահլիճից։ Պարոն Լեպսիուսը հրաշալի ելույթ ունեցավ, հրաշալի։ Մեզ գերմանացիներից մեղադրում են, թե իբր մենք անմիջական մասնակցություն ունենք այդ ջարդերին, ամենայն դեպս իբր Գերմանիան իր համաձայնությունն էր տվել, ինչ կասեք այդ մասին։ Որքան գիտեմ, գերմանական կառավարությունը այդ ժամանակ ամեն հնարավոր բան արեց հայերի թշվառությունը մեղմելու համար։ Կարող եմ ասել, որ ոչ մի գերմանացի սպա հայերի դեմ ուղված կարգադրությունների մեջ մասնակցություն չի ունեցել, ինչպես մեզ զրպարտում է արտասամանյան մամուլը։ Թուրքիայի դաշնակիցն է Գերմանիան, որ իր ձեռքերը ներկել է հայերի արյամբ և այս պատերազմի ընթացքում անչափ մեծացրել է իր մեղքը դժբախտ հայ ժողովրդի կոտորածի պատճառ դառնալով։ Կարլ Լիբկնեխտ, 1916 թվական, հուլիսի 16։ Քիչ էր մանում մորանայի, շատ կարևոր մի բան, պարտքսեմ համարում ասելու, որ 5 տարիների ընթացքում, երբ ես Թուրքիայում էի, Թալյաթի ստորագրության հրամանագիր հայերի դեմ չեմ տեսել։ Եվ ոչ էլ կարող եմ վկայել, թե այդպիսի հրամանագիր եղել է ընդհանրապես։ Նոթերս վերջացան, խնդրում եմ էլ ինձ չհարցակննել, հոգնեցի։ Ի վերջո մի մոռացեք, որ ես 70 տարեկան եմ։ Վսեմաշուկ Լիման ֆոն Սանդերսը մեզ խղճի անհանգստության մեջ գցեց։ Նա ասաց, որ ոչ թե Թալյաթ Փաշան է պատասխանատու խժդժությունների համար, այլ այն անկարգ մարմինները, որոնց հանձնված էր հրամանների գործադրությունը։ Հայերի մեջ տիրող ընդհանուր ըմբռնման և մասնավորապես դոկտոր Լեպսիուսի համոզման հակառակ է այդ։ Ես պարտք եմ համարում այստեղ ներկայացնել Հալեբի փոխվարչությունից ստացված 5 հեռագրերը։ Այո, դոկտոր Լեպսիուսը իմ բարեկամ։ Խնդրում եմ այդ առաջարկը մերժել։ Պարոն նախագահ թույլ տվեց շատ ընդարձակ վիճաբանություններ Թալյաթի անձնավորության շուրջը։ Ոչ ոք տարակույս չունի, որ ամբաստանյալը համոզված է, թե խժդժությունների հանցավորը Թալյատն է, սակայն բացարձակապես անհնար է այս այթյանի առաջ լուծել Թալյաթի հանցավորության խնդիրը։ Թալյաթը վերին պաշտոնյա էր, մեծ վեզիր, պետության ներկայացուցիչ,
Ամեն ինչի պատասխանատուն եւ այլ կերպ կարծելը բացառվում է։ Առաջարկն ընդունվում է։ Խնդրում եմ կարդալ հրագրերը։ Հալեպին Անգապետին, 9 սեպտեմբերի 1915 թվական։ Հայերի իրավունքը ապրել եւ աշխատել թուրքական հողում լիովի վերացված։ Կառավարությունը իր վրա է վերցնում ամբողջ պարասխանատվությունը եւ հրամայում է չխնայել նույնիսկ օրորոցի երեխաներին։ Ամեն շաբաթ թվական աշխատություն ներկայացնել ձեր գործնեության մասին։ Սանվեցը դեկտեմբերի 1915 թվական։ Մեզ տեղեկություն է հասել, թե որոշ պաշտոնյաներ ռազմական դատարանի առաջ են կանգնել հայերի հանդեպ դաժան վարվելու և նրանցից դրամ շորթելու համար։ Եթե դա նույնիսկ պարզ ձևականություն է, մի մոռացեք, որ մյուս պաշտոնյաների եռանդը կարող է նվազել։ Այդ պատճառով էլ ես հրամայում եմ վերջ տալ հետաքննություններին և այն, ինչ անում են նրանք, համարել հայրենասիրական սուրբ պարտականություն։ Հալեպին Հանգապետին, 8 հունվարի 1916 թվական, ոչ ոքի կենդանի չթողնել, մասնավորապես 5-ից 7 տարեկան երեխաներին, այլապես նրանք կմեծանան և կձգտեն վրեժի։ Հայտարարում է ընդմիջում։ Չլույսը գնացան դին վարդերուն թուպնալ տոխամրի ծովի անուշ լելելե պրպրունալի կլելելե Ororeto im navaki tsoi Gishere chilusan bandum Johan Hatkapes ves chingishera Asa inch anem vor shut antsi Stumes Բոլորն էլ հոգու խորքում սիրում են վերջին գիշերը։ Եվ դու չես ուզում, որ լուսանա։ Դու կարծում ես, ես վախենում եմ։ Ինչքան ուզում եմ իմ մեծ ցավի մասին մտածել, չի ստացվում։ Ուղեղս անընդհատ լցվում են մանր հարցերով, որոնք գիշերը այս այլանդակավարում խոշորանում են։ Գիտես չէ, ոնց են խոշորանում։ Վրա են տարիս 4 կողմից և ուզում են կուլ տալ ինձ։ Ու ինձ թվում է, թե հենց դրանք են իմ հոգսերը և ոչ թե այն, ինչ վաղը սպասում է ինձ։ Սողոմոն, հերիք նվնված, դու արդեն ազդում ես ճղերիս վրա։ Ես էլ եմ մարդասպան, դու էլ։ Բայց չէ որ ես շատ կուզենայի, որ վաղը ինձ դատեն կոփոխարեն։ Ես կանգնեի դատարանի առաջ որպես Սողոմոն Թեհլերյան։ Այսքանից հետո ինչ իրավունք ունես նվնվալու։ Չեմ նվնվում։ Ընդհակառակը ուրախ եմ, Յոհան։ Իսկ եթե վրիպեի, պատկերացնում ես, եթե վրիպեի, նա հիմա ողջ կլիներ, իսկ ես էլի բանտում, էլի վանդակում, էլի ծուգակում, դատարան կգար ու ծուցմուկ կտար իմ դեմ, դու հասկանում ես Թալիաթը մեղադրողի դերում։ Չէ, Յոհան, ես պետք է համբուրեի ատրճանակս դեն գցելուց առաջ։ Ինձ մի խառնիր քո վերջին գիշերվա հետ, ինքդ քեզ հետ մնա, որ ուշ լուսանա։ Բայց դու ինչու ես խուսափում ինձ քո մասին պատմել։ Պատմիր, եթե իրոք իմ բարեկամն ես։ Վաղը երևի մենք այլևս չհանդիպենք։ Եվ ես քեզ հիմա կասեմ այն, ինչ մտածում եմ քո մասին։ Եթե չասեմ, օդը չի հերիքի, կխեղդվեմ։
Ես քեզ տանել չեմ կարող։ Դու ես իմ ամենամեծ թշնամին։ Ես ատում եմ քեզ, հասկացար։ Ինչու Յոհան, ես քեզ ինչ եմ արել։ Ինչ ես արել։ Էլ ինչ պիտի անես։ Քո կողքին ես տասնապատիկ մարդասպան դարձա։ Գիտես ինչու եմ սպանել։ Գիտես։ Սպանել եմ սիրոց։ Սպանել եմ խանդից, չէ, չէ։ Ինչ սեր, ինչ խանդ։ Սեփական արժանապատվությունից, պատվի համար։ Ինչ ստոր է հնչում, չէ այդ բառին բերանում, պատվի համար։ Ես ինձ եմ միայն սիրել, ուրիշ ոչ ոքի։ Հիմա իմացար, դե ծիծաղիր ինձ վրա, ծիծաղիր, ինչու չես ծիծաղում, ծիծաղիր, ես զզում եմ ինձնից, ես խրճում եմ ինձ։ Էլ ինչպես ներեմ քեզ։ Ինձ ոչ ոք չի սպասում, Յոհան։ Ինչ ես ուզում ասել։ Իսկ ես որքան շատ մարդիկ են սպասում։ Ես թկել եմ բոլորի վրա, թկել եմ, լսում ես, թկել եմ։ Եվ ինձ համար ոչ մի կաթիլ արցունք չի թափվելու։ Այ, սա է ինձ ցավ պատճառում։ Եվ դու իսկապես նախանձում ես ինձ։ Ճիշտ ասա, մի խապիր, իրոք նախանձում ես ինձ, կնոջ սիրեկանին սպանած մի թշվառականի, երդվիր Սողոմոն, որ չես ցտում, իսեր Աստծո, երդվիր։ Ոչ, Յոհան, դու քեզ մի խապիր, ես երջանիկ եմ, ամեն մարդ ծնվում է ինչ-որ բան անելու համար, ես արեցի իմ գործ։ Իհարկե, իհարկե, դու հերոս ես, դուր, դուր, երեսովս դուր, չէ որ քեզ ամեն ինչ կարելի է։ Երանիային, ինչ դու վերագրում ես ինձ, ես իսկապես հասկանայի ու զգայի։ Դու սիրունացնում ես իմ տարապանքը, իսկ իմ մեջ հիմա միայն վախ կա, ուրիշ ոչինչ։ Վախեցիր, Սողոմոն, վախեցիր, կախաղանի պարանը բոլորի համար նույնն է, հերոսի էլ, ստահակի էլ, ով չի ուզում ապրել, բոլորն են ուզում, դու էլ ուզիր, ինչ է, ես քեզ պիտի պատմեմ, թե ինչ քաղցր բան է կյանքը, ինչ ես զարմացած նայում, դու վախենում ես, հաստատ գիտեմ, որ վախենում ես, և այստեղ ես ու դու հավասար ենք, մենք մեռնելու ենք որպես հավասարներ, մտքիցդ հանիր, թե մեր մահերը տարբեր են լինելու, նույն շնչահեղձությունը, նույն խրխրոցը, նույն ցավը, և աչքերն էլ, աչքերն էլ նույն ձևով են դուրս պրծնելու ակնախորոշներից։ Ինչ, ինչ իմանան այդ խղճուկները, որ եթե այսկանից հետո ինձ ազատ արձակեին։ Ես աշխարհի ամենաբարի մարդը կդառնայի։ Իսկ եթե վերի բեի, պատկերացնում ես, եթե վերի բեի, արևելքում մեր քույրն է մեռնում, և մեռնում է միայն նրա համար, որ մեր քույրն է։ Նրա հանցանքն այն է, որ նա բաժանել է մեր զգացմունքները, սիրել է այն, ինչ սիրում ենք մենք, մտածել է այնպես, ինչպես մտածում ենք մենք, հավատացել է այն ամենին, ինչի մենք ենք հավատում, և մեզ նման գնահատել է իմաստություն, արդարություն, բանաստեղծություն ու արվեստ։ Արյան այն փոքրատիվ կաթիլները, որ նա պահպանել է դեռ, թանկարժեք արյուն է, որից հերոսական սերունդ կծնվի։ Մի ժողովուրդ, որ չի ուզում մեռնել, չի մեռնի երբեք։ Անատոլ Ֆրանս, 9 ապրիլի 1916 թվական, Փարիզ։ Հարցաքննություններն այսպիսով ավարտվեցին։ Այժմ հանդես կգան մեղադրող ու պաշտպանող կողմերը։ Խնդրեմ, պարոն Գորնիկ։ Ներեցեք, պարոն նահագահ, թեևս մեզ հասած արձանագրության
Հարցակնություններն իրոք վերջացան, բայց մենք պահանջում ենք մի քանի հոգու եւս խոսք տալ։ Ճիշտ է, նրանք ելույթ չեն ունեցել այստեղ, սակայն գրավոր ու բանավոր հանդես են եկել այլ առիթներով, եւ այսօր էլ կարող են նույն բանն ասել, եթե ներկա լինեին։ Այնպես որ մենք չենք խախտում դատակնության տրամաբանությունը, հիշելով անգլիական պարլամենտի դեպուտատ Լինչի հայտարարությունը արված 13 տարի առաջ։ Հայերը բացառիկ ընդունակություն ունեն նոր քաղաքակրթության կրողները լինելու։ Մեր ամենաբարձր իդեալները հարազատ դարձան նրանց։ Նրանք ագահաբար յուրացնում են եվրոպական մշակույթի նոր նվաճումները եւ այնպիսի կատարելությամբ տիրապետում դրանց, որ միայն հիացմունք կարող է պատճառել։ Մինչդեռ այսօր Հայաստանում չկա եւ ոչ մի ծառ եւ ոչ մի ժայռ, մամուռի ոչ մի կտոր, որ վկա չլինի մարդու կոտորածի, որ պղծված չլինի մարդու արյան հոսքով։ Ես բեդուին եմ, Ֆայես էլ Հոսեյն, որդին Սուլուտ ցեղի առաջնորդներից մեկի։ Սովորել եմ Պոլսի պետական քոլեջում։ Ավարտելուց հետո ինձ աշխատանքի ուղարկեցին Դամասկոսի գեներալ նահանգապետի մոտ, ապա Խարբերդի շրջանում նշանակեցին գայմագամ։ 3.5 տարի ծառայելուց հետո Դամասկոսում փաստաբան եմ եղել։ Մի դավաճան զրպարտել էր ինձ, թե իբր ես անդամ եմ Լիբանանում կազմակերպված գաղտնի ընկերության, որի նպատակն էր ապստամբել Թուրքիայի դեմ ու անկախություն ձեռք բերել։ Ինձ արդարացրին, ճիշտ է, բայց կառավարությունը որոշեց երիտասարդ արաբներին վտարել Լիբանանից, և ինձ ուղարկեցին Թուրքիայի խորքերը։ 6.5 ամիս ապրեցի Դիարբեքիրում։ Բայց ինչու այսքան երկար նախաբան, պարոն Վկա։ Ես ուզում եմ ամեն ինչ պատմել, ոչ մի մանրամասնություն բաց չթողնել։ Խնդրում եմ համբերությամբ լսեք ինձ։ Թեև ես իրավաբան եմ, բայց ճիշտ ասած մի քիչ կորցրել եմ ինձ։ Վախենում եմ մտքերս հաջող չդասավորեմ, որովհետև ասելու չտեսնված շատ բան կա, և մի քիչ էլ գինով եմ, պարոն նախագահ, մի քիչ, ներող եղեք։ Ես առաջարկում եմ Վկային զրկել ձայնից, նա այս վիճակում չի կարող վկայություն տալ։ Բայց ես ինքս խոստովանեցի, պարոն դատախազ, չէ՞ որ եթե չասեի, դուք գլխի չէիք ընկնի։ Բացի այդ, ես հարբած չեմ, գինով եմ, և այնքան, որ միայն ինքս գիտեմ։ Ես եկել եմ մեծ ճշմարտություն ասելու, և ուրեմն չեմ կարող իմ աննշան մեղքն անգամ թաքցնել։ Ես ձեզ ձայն եմ տալիս, պարոն Հոսեյն, եթե ձեր խոսելու ընթացքում դատարանը համոզվի, որ դուք հարկ եղած չափից ավելի եք ալկոհոլ օգտագործել, ես ձեզ անպայման դուրս կհրավիրեմ։ Միայն կարճ, դուք արդեն բավական ժամանակ խլեցիք դատարանից։ Կարճ չեմ կարող, կամ երկար, կամ ոչինչ։ Չէ որ ես տեսել եմ, աչքերով եմ տեսել բլրից ոչ հեռու քարակույտը, թուրք կարապանը ցույց տվեց, ասաց, որ այնտեղ են սպանվել Զոհրաբն ու Վարդգեսը, երկու հրճակավոր հայ դեպուտատ։ Զոհրաբի գլուխը ճխլել են քարերով, նրան սպանած Ահմեդը թուրքական Էննիիս Թիկլալթերթում պատմում է. Մի մեծ քարով Զոհրաբի գլուխը ճխլեցի, ճխլեցի, մինչև որ սատկեց Շեյթան դեերի մոտ, Ուրֆայից 6 ժամ հեռավորության վրա։ Զոհրաբի ծառայությունները, պերճախոսությունը և առաջադեմ հայացքները չէին կարող երիտ թուրքերին դուր գալ։ Նրանք ոչ մի պատկերացում չունեին իսկական քաղաքականության և սահմանադրական սկզբունքների մասին, դրա համար էլ ուզում էին ազատվել նրանցից, որպեսզի անարգել իրականացնեն իրենց նախնիների ավերիչ մեթոդները։ Ինձ պատմեցին, թե ինչպես են սպանել Վարուժանին, թե ինչպես նա քաջաբար դիմադրել է դահիճներին, որոնք նրան ստիպում էին իր ձեռքերով փորել սեփական գերեզմանը, թե ինչպես է Կոմիտասը խելագարվել Աքսորի ճանապարհին, թե ինչպես ապրիլի 24-ին Պոլսից Աքսորեցին 800 լավագույն հայ մտավորականների և ազգը զրկեցին ուղեղից, 800 հոգուց ողջ մնացին միայն 8-ը, և այդ 8-ից մեկը ամենաուրախ մասնագիտության տեր մարդ էր, հայ մեծ երկիծաբան Երվանդ Օտյանը։ Թե թուրքերն ինչ են արել, այդ մասին չեմ պատմի հայ կանանց ու երեխաների արցունքները, իսկ վայրագությամբ թափված արյունը խաղաղ հայ բնակչության, որ ապրել էր անասելի սարսափներ ու տառապանքներ,
շատ հերավոր պատկերացում է տալիս հայ ժողովրդի գողգոթայի մասին։ Գուցե հետո, միայն հետո, երբ կանգ կառնեն մարդկային արյան գետերը, մի նոր Դանտե կտա միլիոնավոր մարդկանց ահավոր տանջանքների պատկերը, եւ այդ պատկերը կմտնի մեծ պատերազմի պատմության մեջ, եւ ոչ ոք իր մեջ ուշ չի գտնի ուշադիր կենտրոնանալու պատմության այդ էջի վրա, քանզի դա կլինի մի համակ մղձավանջ։ Սերգեյ Միրոնովիչ Կիրով, 14 փետրվարի 1916 թվական, Թերեկ օրաթերթ, Վլադիկավկաս։ Դուք մահմեդական եք, պարոնել Հոսեին։ Այո, ես ձեր ակնարկը հասկացա։ Ուզում եք ասել, որ ես դավաճանում եմ իմ հավատակիցներին։ Ես ձեզ կպատասխանեմ, որ համարյա ամենուրեք կարելի է համոզվել, որ մուսուլման բնակչության մի զգալի մասը լիակատար համերաշխությամբ էր ապրում հայերի հետ, եւ այդպես էլ ուզում էր ապրել ընդմիշտ։ Ես նորից եմ հիշեցնում, պարոն նախագահ, արդեն քանի երրորդ անգամ, որ մենք այստեղ քննում ենք կանխամ մտածված մի սպանություն, ինչպես կարելի է անընդհատ շեղվել բունյոթից։ Շարունակեք, պարոն Հոսեին։ Երբ Դիարբեքիրի իշխանությունները հրաման արձակեցին հայերին ոչնչացնելու, Էլ-Բեշիրի գայմագամը բաղդադցի մի արաբ էր, իսկ Իլինջին ալբանացի։ Նրանք հերագրեցին Վալիին, որ իրենց խիղճը թույլ չի տալիս ենթարկվել հրամանին ու հրաժարական տվեցին։ Երկուսին էլ գաղթագողի սպանեցին։ Ես համառությամբ հետաքննեցի այդ փաստը եւ իմացա, որ բաղդադցի արաբի անունը Սաբեթ բեյ էլ Սուեյդի էր, ալբանացու անունը դժբախտաբար չիմացա, բայց երկուսն էլ իրենց ազնիվ արարքով արժանի են բարի հիշողության, և նրանք բացառություն չեն։ Հիշողությունը հարություն է տալիս 19-րդ դարի վերջի և 20-րդ դարի սկզբի Հայաստանի ողբերգական պատմությանը։ Մեծ մարդասպանին, կուլտուրական եվրոպական քրիստոնյաների նողկալի անտարբերությանը, թուրքական արշավանքների սարսափներին։ Դժվար է վերհիշել այդ երանդուն ժողովրդի կրած բոլոր ողբերգությունները, այդ կուլտուրայի պաշտպանների սուտն ու երկերեսանիությունը, մինչև ականջները թաղված արյան ու կեղտի մեջ հասնում են բացարձակ խելագարության, վերածվում մի հանցագործության, որն իրեն արժանի պատիժ չունի։ Մաքսիմ Գորկի, 1929 թվական, Նաշի դաստիժենի ամսագիր, համար 1, էջ 31. Ես դոկտոր Մարտին Նիպագեն եմ, Հալեպի գերմանական ռեալական դպրոցի ավագ ուսուցիչ։ Իմ բաց նամակը, որը տպագրված է եվրոպական մամուլում, կոչվում է մի քանի խոսք գերմանական ժողովրդի պաշտոնական ներկայացուցիչներին, մերկացնում է երիտթուրքերի և նրանց հովանավորող Գերմանիայի հանցագործությունները։ Մի բան, որ ինչպես պարզվեց, վնաս է բերում Գերմանիայի հեղինակությանը։ Կարծես ես ինքս գերմանացի չեմ, և ոչ մի կապ չունեմ իմ ժողովրդի հետ։ Գերմանական թերթերը գրեցին, թե դոկտոր Մարտին Նիպագի անունով մարդ ընդհանրապես գոյություն չունի։ Լավ և քեչ է, հեշտ ու ճարպիկ, ստոր և հարմար։ Այո, ես հիշում եմ այդ պատմությունը։ Ուրեմն պատկերացնում եք, մինչև այս պահը ես մի մեծ սուտ էի, սուտ էր իմ 70-ի հասնող տարիքը, իմ կարճատեսություն, իմ մեծ ու փոքր հոգսերը, իմ և կնոջս վեճերն ու հաշտ օրերը, երեխաներիս մեծացնելու, մար դարձնելու չարչարանքներս, ամեն ինչ սուտ էր։ Ինչ էիք գրել ձեր բաց նամակում, պարոն Նիպագե։ Մենք մեր պարտքն ենք համարում հայտարարել, որ մեր դպրոցի աշխատանքը կզրկվի բարոյական ամեն հիմքից և հարգանքի չի արժանանա այս քաղաքի բնակիչների կողմից, եթե գերմանական կառավարությունը հնարավորություններ չորոնի
բռնություններին վերջ տալու համար։ Ինչպես կարող ենք մենք ուսուցիչներս մեր հայ աշակերտներին կարդալ գերմանական հեքիաթներ, պատմել բարի սամորացու պատմությունն ավետարանից, սովորեցնել խոնարհում և հոլովում, եթե նրանց աչքի առաջ հայրենակիցները մեռնում են սովից։ Մեր աշխատանքը հիմա վիրավորանք է բարոյականությանը, ժխտումն է բոլոր մարդկային զգացմունքների։ Որքան հիշում եմ, նամակում կային նաև կոնկրետ փաստեր։ Գուցե վերհիշեիք։ Մեր դպրոցի առջևում քարավանսարայում հավաքվել էին 5-7 տարեկան հարյուրավոր երեխաներ, մեծ մասը հիվանդ էր տիֆով կամ դիզինտերիայով։ Երբ նրանց կերակուր էին տալիս, համոզվում էինք, որ մոռացել են, թե ինչ բան է ուտելիքը։ Նրանց տամոքսներն այնքան էին փոքրացել երկարատև սովից, որ այլևս ուտելիք չէին ընդունում։ Հացը անտարբեր մի կողմ էին հրում և հանգիստ սպասում էին իրենց մահվանը։ Թեև մենք բոլորս էլ գերմանացի ենք, բայց եթե առողջ է մեր հիմքը, չպիտի վախենանք ճշմարտությունն ասել նաև մեր մասին, պարոն Նիպագե, և մի վախեցեք։ Քաղաքի միջով անցնում էին աքսորյալների քարավանները, ուղեկցությամբ թուրք զինվորների, որոնք անխնացեցում էին հղի կանանց, մահամերցներին, բոլոր նրանց, ովքեր ի վիճակի չէին քայլելու։ Միթե հնարավոր է, պարոն Դատախազ, որ Պոլսի գերմանական դեսպանությունը չիմանար չարթի մասին, իսկ Թալիատ բեն իր հրամանները տար առանց տեղյակ պահելու բարոն Վանգենհայմի, այդ չարագործությունները հենց սկզբից կանխելու համար բավական էր գերմանական կառավարության մի աննշան շարժումը, մի կես խոսքը, բայց Գերմանիան ոչ միայն ոչինչ չասաց, ոչ միայն մատը մատին չխփեց, այլ օգնեց դահիճներին, նրանց տալով գործնական խորհուրդներ և փորձառու ցուցմունքներ։ Նույնիսկ շատ ու շատ դեպքեր են եղել, երբ գերմանացի սպաները թուրքական հրետանու կրակը անձամբ են ուղել խաղաղ հայ բնակչության վրա։ Այս անմարդկային վերաբերմունքը անջնջելի է և խայտառակ բից է համաշխարային պատմության մեջ ոչ միայն թուրքերի, այլև մեզ գերմանացիներիս համար։ Այսպես գրեցին Կոնյայում աշխատող մի խումբ գերմանացի մտավորականներ իրենց դեսպանին։ Եվ միթե այդ նույն ազատ ու անկախ մամուլը չէր, որ գրեց, թե ձեր առջև հիմա ողջ առողջ կանգնած դոկտոր Մարտին Նիպագեն չկա, գոյություն չունի։ Շնորհակալություն վկայության համար, դուք ազատ եք։ Սա իրոք իմ ամենաերջանիկ օրն է, պարոն նախագա։ Նախ ես կատարեցի գերմանացու իմ պարտքը և ապա գոյության իրավունք ստացա։ Հայաստանը ողջակի սվեց մեր կառուցած հաղթանակի զոհասեղանի վրա։ Բրիտանական կառավարության քաղաքականությունը ճակատագրական անխուսափելիությամբ հանգեցրեց 1895-1897 և 1909 թվականների սարսափելի սպանդներին և 1915 թվականի ամենասոսկալի կոտորածին։ Լոյդ Ջորջ, պրեմիեր մինիստր։ Երբ հնչի արդարհատուցման ժամը, Ֆրանսիան չպիտի մոռանա հայ ժողովրդի ցավագին փորձությունները, ապահովելու համար նրան խաղաղություն և բարգավաճ կյանք։ Արտաքին գործերի մինիստր Բրիան։
ապագան ցույց տվեց, որ այս բոլորի մեջ չկար եւ ոչ մի նշանակալի ճշմարտություն, անկեղծություն։ Հայ-արյան գետերը, մինչև աստղերը բարձրացած հայ տառապանքի հեծեցանքները, շահագործվում էին Գերմանիայի դեմ կռվելու համար։ Լեո, վայ հայերին, որ նրանք երբևիցե քաշվել են եվրոպական քաղաքականության մեջ։ Շատ ավելի լավ կլիներ նրանց համար, եթե Հայաստանի անունը երբեք չարտասանվեր որևէ եվրոպական դիվանագետի կողմից։ Ֆրիտյոֆ Նանսեն։ Անուն, ազգանուն։ Չեմ լսում, պարոն նախագահ։ Վերջին տարիներին խլացել եմ բոլորովին։ Երևի աստված չի ուզում, որ կյանքի ձայները լսելով իմ ուշադրությունը շեղվի իրենից։ Ընտանիք ևս չունեմ, բոլորին կոտորեցին։ Դժվար կացություն է։ Հավանաբար հարցերը պետք է գրավոր ներկայացնել քահանային։ Անուն, ազգանուն, հավանաբար ես պետք է գլխի ընկնեի, որ առաջին հարցը սա է լինելու։ 18 տարի առաջ էլի եմ վկա եղել դատարանում։ Հայկազուն Ահարոնյան, հայ լուսավորչական քահանա, քահանայի թոռ, քահանայի որդի, Ամերիկայից հատուկ եկել եմ դատարանում վկայություն տալու։ Իմ համայնքի անդամները դրամ են հավաքել և ուղարկել են ինձ։ Այս ճամպրուկն էլ նրանք են ինձ տվել։ Հատկապես ինչ կցանկանայիք ասել դատարանին։ Ես չգիտեմ, թե դուք ինչ եք ուզում իմանալ ինձնից։ Դուրս է գալիս, որ բոլոր քաղաքակիրթ երկրները դավաճանել են հայերին։ Այդպես է դուրս գալիս, չէ՞, որ հայոց հարցը խարան է Եվրոպայի ճակատին։ Ինչու եք գոռում, պարոն դատախազ։ Բայց չէ՞ որ նա չի լսում, պարոն նախագահ, չէ՞ որ չի լսում։ Իզուր մի գոռացեք, պարոն դատախազ, միևնույն է, ես ոչինչ չեմ լսում, բայց հասկացած ես։ Դուք պահանջում եք, որ ես ձեր հարցին պատասխանեմ։ Ասեմ նաև, որ փայլուն հիշողություն ունեմ, երիտասարդին վայել հիշողություն, բայց էլի միայն այս հարցերում։ Այստեղ ամեն ինչ կա, միայն համբերություն եմ խնդրում, մինչև գտնեմ։ Մենք այստեղ մոտավորապես 26 հնարավոր հարցի պատասխան ենք մշակել, նայած ինչ հարց գտաք։ Ահա գտա, բախտս բերեց, որ շուտ գտա։ Ամենայն հայոց կաթողիկոսի նամակը Կովկասի փոխարքավար Անցով Դաշկովին, գրված 1912-ի հոկտեմբերի 2-ին։ Ես ընտրյալս հայ ժողովրդի ունկնդիր նրա ձայնին ու զգացմունքներին, դիմում եմ արևելքի քրիստոնյա ժողովրդների իսկական պաշտպանին, Ռուսաստանին, և Աստծո անունից աղաչում եմ նրա հովանավորության տակ վերցնել տաճկա Հայաստանի բազմաչարչար իմ ժողովրդին։ Սողոմոնդ, որդիս պինդկաց, Աստված մեզ հետ է։ Ներեցեք, պարոն նախագահ, ես գերմաներեն լավ չգիտեմ ու երբեմն ինձնից անկախ հայերեն բարեր եմ խառնում։ Նույն թվականի նոյեմբերին Պոլսի ռուսական դեսպան Գիրսին են այցելում մի խումբ հայեր, Գրիգոր Զոհրաբի ղեկավարությամբ։ Գիրսը գրում է Ռուսաստանի արտաքին գործոց նախարար Սազոնովին, որ նրանք կտրականապես հայտարարեցին, թե Ռուսաստանը միակ երկիրն է, որ հայերին կարող է փրկել ահավոր վիճակից։ Գիրսը վկայակոչում է Վանի, Բայազետի, Բիտլիսի, Էրզրումի և Տրապիզոնի ռուս հյուպատոսների տեղեկությունները, ըստ որոնց բոլոր հայերը անկախ կուսակցական պատկանելությունից ռուսական կողմնորոշում ունեն։ Հայերը չէին զրկվի ռուսական քաղաքական իշխանության պայմաններում զարգանալու հնարավորությունից, գրում է Զոհրապը, մանավանդ որ Ռուսաստանը երիտասարդ երկիր է, ապագա ունեցող պետություն։ Առանց Ռուսաստանի փրկություն չկա, ավելացնում է Կոմիտաս վարդապետը։
դու մենակ չես Սողոմոն Զավակս։ Իմացիր, որ անունդ բոլոր հայերի շերտներին է։ Անգլիո թագավոր Գևորգ 5-րդի նամակը Նիկոլայ 2-րդին 12 թիվ դեկտեմբերի 24։ Եկել է պահը, երբ բոլորը սրտատրոպ սպասում են Ռուսաստանի պատմական մեծ առաքելության իրականացմանը, Թուրքիայի քրիստոնյա ժողովուրդներին ազատելու դարավոր տառապանքներից։ Նրանց թվում է նաև իմ հոտը, բազմաչարչար հայ ժողովուրդը։ Եվ ամենակարևորը, Գիրսի նամակը Սազոնովին, 13 թվական դեկտեմբերի 29-ին։ Չկա մի հայ եկեղեցի, ուր չաղոթեն քեզ համար, Զավակս, Պինդկած, Աստված մեզ հետ է։ Պետք է վճռականորեն կանխել կոտորածը, որ ձեռնտու է միայն մեր թշնամիներին, որոնք ուզում են շեղել հայերի համակրանքը Ռուսաստանի հանդեպ։ Եվ վերջապես Պոլսի հայոց պատրիարքարանի 1913 թվականի սեպտեմբերի 5-ի հաղորդագրությունը։ Ռուսական դեսպանը մենակ է մնացել հայկական դատը պաշտպանելու գործում։ Սա է այն ճշմարտությունը, որ հայտնի է ինձ, պարոն նախագահ։ Ներեցեք, պարոն դատախազ, որովհետև այդ հարցը կարծեմ դուք տվեք ինձ։ Եվս մի փաստաթուղթ տեր հայր, որ երևի չկա ձեր հրաշալի ճամպրուկի մեջ։ Արյունահեղությունից հետո հայ ժողովուրդը իր հայացքը հարեց Ռուսիային և հետևեց նրա պրոլետարիատի օրինակին։ Կոլարով, Կոմինտերնի համաշխարային 3-րդ կոնգրես, 1921 թվական։ Դուք ճիշտ եք համարում, որ Ամբաստանյալը սպանել է Թալյատ Փաշային։ Կրկնում եմ, ճիշտ եք համարում։ Ամերիկայի հայ համայնքը մեծ գոհունակություն է զգում դրանից։ Դուք ինքներդ ինչ եք մտածում։ Վստահ եմ, նաև աշխարի բոլոր հայերը, որ անկյունում են ապրելիս լինեն։ Դուք ինքներդ, ինքներդ։ Ես կահանա եմ, հոգևորական։ Ուրեմն, դուք իրավունք չունեք նրան այդպիսի հարցեր տալու։ Դա ինչ կապ ունի գործի հետ։ Մի խանգարեք, ես ձեզ թույլ չեմ տալիս խոսել։ Չէ որ դա անազնիվ հարց է, ոչ բարոյական, չէ որ… Լրեք, Թերերյան, մի մոռացեք, թե որտեղ եք գտնվում։ Բայց հարցը իսկապես կապ չունի այս դատավարության հետ։ Սողոմոն, որդիս, դատարանի մի գրգռիր քո դեմ, մի գրգռիր։ Հայերեն չի կարելի, Տեր հայր, չի կարելի։ Ուրեմն… Մեղա, Տեր, մեղա, գտա ծառայիդ։ Այո, ճիշտ եմ համարում։ Սիրեցեք ձեր թշնամիներին, բարություն արեք ձեզատողներին և աղոթեցեք նրանց համար, ովքեր չարչարում են ձեզ և հալացում, որպեսի արժանի լինեք ձեր հոր որդիները կոչվելու։ Գիտեմ, բայց դա բոլոր հայերի կամքն էր, ամբողջ ժողովրդի, նաև իմ։ Պարոն նախագահ, ես մի փոքրիկ կապոց եմ հետս բերել մեր Սողոմոնի համար, մեջը հայկական ուտելիքներ են, իմ հոտի հանձնարարությամբ, կարող եմ իրեն տալ։ Ցավում եմ, որ չի կարելի, Տեր հայր։ Քանի որ չեզոք երկրները Միացյալ Նահանգների գլխավորությամբ չփորձեցին ամենասկզբից հանդես գալ հայկական գազանային կոտորածների դեմ, ապա նրանք այժմ պետք է բաժանեն Գերմանիայի կողմից կատարված քրեական հանցագործության գլխավոր պատասխանատվությունը։ Թեոդոր Ռուզվելտ, պրեզիդենտ։ Վերջապես, ես շատ երկար եմ սպասել ձեզ, հարցեր տվեք, շատ հարցեր տվեք ինձ, գրեք
Գրեգոր Սողոմոն Թեհլերյանը խնդանում է մենակությունից, որ նա մենակ է դատարանի հարյուրավոր մարդկանց մեջ խոսքերի ու աղմուկի, և որ դա ավելի ծանր մենակություն է։ Նստեք, նստեք, պարոն լրագրողներ, նստեք, հարցեր տվեք, այս խուցը հիմա իմն է, մինչև ընդմիջման ավարտը, կես ժամով միակ բանն աշխարհում, որ կարող եմ դեռ ասել, իմն է։ Դուք հիվանդ եք, պարոն Թեհլերյան, գուցե տենդի մեջ եք։ Ինչ տենդ, հարցեր տվեք, հարցեր տվեք։ Ինչու եք Բեռլինում գերմաներեն դասեր վերցնում։ Այսօրվա համար, այս պահի համար։ Հայերին կոտորեցին, այդ մասին ամեն ինչ արդեն ասված է, բայց հայերն ինչու կոտորվեցին։ Այդ հարցը կարելի է տալ երկու դեպքում, եթե դրանով նվաստացնել են ուզում մեզ կամ պարզապես անտեղյակ են։ Հիմա դուք ո՞ր մեկն եք այդ երկուսից։ Համարեք թե մեկը, թե մյուսը։ Գրեք, որ բոլոր հայ տղամարդկանց, լսում եք, բոլոր կշնեին բանակ, բնակչությանը խաբել ու զինաթափ էին արել, և գրեք նաև, որ չնայած այս ամենին, հայերը ինքնապաշտպանության էին դիմում և հերոսաբար կռվում, գրեցիք հերոսաբար կանոնավոր բանակների դեմ, Շապինգարայի Սար, Վան, Մուսալեր, Սասուն, Շատախ, Ուրֆա։ Իսկ հայերը որևէ մեղք չունեն։ Ունեն, ինչպես չունեն։ Որոշ կարճատես գործիչներ և պրոպագանդիստական խմբեր 6 տարի շարունակ հանդես էին գալիս որպես երիտթուրքերի պաշտպաններ և թմբկահարողներ։ Ճիշտ է, որ դուք ծառայել եք բոլշևիկների մոտ, պարոն Աթարբեկովի տրամադրության տակ։ Այո, Հյուսիսային Կովկասում։ Ուրեմն կարելի է ձեզ բոլշևիկ համարել։ Ես ժամանակ չունեի, ես շտապում էի, առանց իմանալու, որ շտապում եմ Բեռլին, այս հարցազրույցին։ Բայց եթե ծառայել եմ, ուրեմն նրանք ինձ դուր են եկել։ Ենթադրենք, թե ձեզ հնարավորություն են տվել միայն 1-2 րոպե խոսել։ Ինչ կասեիք այդ կարճ ժամանակում, ինչպես կարտայեիք կատարված էությունը։ Կասեի, որ այս պատերազմում Ռուսաստանը կորցրեց 200,000 զինվոր, Ֆրանսիան 1,000,000, Մեծ Բրիտանիան 600,000, Գերմանիան 1,773,000, Թուրքիան 318,000, իսկ պետականությունից զուրկ և պատերազմի պաշտոնապես չմասնակցած հայ ժողովուրդը 1,5 միլիոնից ավելի։ Ձեզ մնաց 1 րոպե։ Ոչ միայն համեմատական տեսակետից, այլև բացարձակ թվով հայ ժողովուրդը ավելի մեծ կորուստներ ունեցավ, քան մեծ տերությունների բանակները։ Դուք վախենում եք մահից։ Շատ։ Զղջացել եք ձեր արարքին։ Ամենևին։ Բայց չէ, որ դուք շատ երիտասարդ եք։ Մարդ պետք է իմանա, թե ինչու է ծնվել։ Ես չգիտեի, իսկ հիմա գիտեմ։ Պարոն Թեհլերյան, եթե հանկարծ ձեզ հրաշքով վիճակվեր կրկներ ձեր կյանքը, ամեն ինչ կլիներ այնպես, ինչպես եղավ։ Հավանում եք Բեռլինը։ Երանի տեսած լինեի, ապրել եմ մի քանի ամիս ու չեմ տեսել կարգին։ Ինչ է կարծում, ձեզ ինչ պատիժ կտան։ Ես խնդրում եմ, շատ եմ խնդրում, իմ կողմից մի քանի խոսք ավելացեք իմ հայրենակիցներին, կարելի է, չէ։ Իհարկե, իհարկե, խնդրեմ։ Առանց ձեր հարցերի, թող բարի խոսքով հիշեն ինձ, երբեք չփորձեն սրբացնել իմ անունը, գրեք, որ ես ընդամենը սևագորտ եմ եղել, թող շարքային զինվոր համարեն ինձ, մեկը նրանցից, միայն մեկը։ Եթե իմանամ այն աշխարհում, որ ազգի հերոս եմ դարձել, վիրավորանքից հողը թեթև չլինի ոսկորներիս վրա, երթվում եմ անգերեզման մորս անունով, դա չի լինի, միայն մի բան կուզենայի, երբ ինձ կախաղան հանեն, թող գտնեն և պահեն պարան, իմ պարան, միակ բանը, որ ինձանից կմնա աշխարում, սա է իմ կտակ, իմ վերջին ծանկություն, ուրիշ ոչինչ։ Պարոն Լեմբերգ, ձեր հանդեպ ունեցած իմ խորին հարգանքով հանդերձ, չեմ կարող չասել, որ դուք բացահայտ ցույց եք տալիս ձեր համակրանքը Թեհլերյանի հանդեպ։ Իսկ նույնիսկ թվում է, թե հիմա ինքներդ եք ուզում քաղցրեղ են տալ ամբաստանյալին։ Գիտեք, ես այնքան ծեր եմ, որ իմ մասնագիտությունը այլևս չեմ կարող արհեստ համարել։ Դուք չափից ավելի փափկասիրտ եք, պարոնայք։ Բայց միջալուս դուք էլ ձեր հակակրանքն էիք բացահայտ ցույց տալիս, իսկ չէ՞ որ դատախազը ևս այդպիսի իրավունք չունի։ Պարոնայք, կատարված է սպանություն, կանխամտածված սպանություն,
Դուք հասկանում եք այս բարերի կոնկրետությունը, պարոն Միմայեր։ Դա ժան և անվիճելի իրողությունը։ Այնուամենայնիվ, ես պիտի խնդրեի քեզ, ընկերաբար, իմանալով հանդերձ, որ դրա իրավունքը չունեմ, պարզապես իսեր ինձ խստությամբ չխոսես։ Եվ դու համարձակվում ես ինձ այդպիսի բան առաջարկել։ Ընկերության անունով մասնագիտություն ես չեմ ճանաչում։ Կատարված է սպանություն և վերջ։ Եվ այո, կա արհեստ, ինչու չէ, հենց արհեստ, որին դուք այս ձևով չեք կարող հասու լինել։ Ես համաչում եմ քեզ համար։ Պարոն Լեմբերգ, ես ներողություն եմ խնդրում ձեր նախկին ուսանողի փոխարեն։ Մեր վաղեմի ընկերության իրավունքով։ Ասացեք, ներեցեք նրան։ Դատարանը ցույց կտա, թե մեզնից ով է իրավացի։ Եվ այսպես գնացինք օրենքը պաշտպանելու։ Ոչ թե օրենքը, այլ իրավունքը Նիմայեր, մի մոռացեք։ Իսկ դուք, Գորդոն, դուք ինչ եք պաշտպանելու։ Անձը, պարոն նախագահ, անձը, կոնկրետ մարդու, որն ունի հայացք, աչքերի գույն ու նաև անկրկնելի ճակատագիր։ Պարոն երդյալներ, ներկա քրեական դեպքի իրավաբանական կողմը չէ, որ առանձին նշանակություն է տալիս և բացատրում այն բուրըն հետաքրքրությունը, որ նկատելի է ոչ միայն դատասրահում, այլև ամբողջ մեր երկրում և արտասահմանում։ Դեպքը իր հոգեբանական հիմքերով ընդգրկում է համաշխարհային պատերազմի ժամանակները։ Նա շոշափում է հեռավոր փոքր Ասիայի մեջ կատարված վայրակ, արյունոտ իրադարձությունները, ու մենք կարծես նորից լսում ենք անցած ընդհանուր պատերազմի որոտը։ Դեպքի նշանակության մյուս պատճառը զոհի անձնավորությունն է։ Անունների զանգվածի միջից մի ձեռք բարձրացավ ու գետին տապալեց մի մարդու, որ ժողովրդների մեծ գոթեմարտի ծանր օրերին վարում էր իր հայրենիքի ճակատագիրը և որը, իբրև գերմանացի ժողովրդի դաշնակից, բախտի ու փառքի բարձունքներին հասավ։ Թալիանթը և երիտ թուրքերի կոմիտեն դաշնակից էին պրուսական և գերմանական զինվորական կառավարության։ Գերմանական ժողովրդի դաշնակիցներ այդ մարդիկ չեն եղել երբեք։ Ես պետք է կրկնեմ, որ թուրք ժողովուրդը կրվեց գերման ժողովրդի հետ ուսուսի և հետևաբար պետք է անպայման համարվի մեր դաշնակիցը։ Ես պատվաբեր չեմ նկատում անցյալի ուրացումը, թեկուզ ինչպիսին էլ լինի ուրացողի քաղաքական տեսակետը։ Ռազմապաշտները ժողովրդից դուրս են, նրանք հայրենիք չունեն, ունեն միայն բռնի ուժի զգացումը, որի նպատակն է ճնշել իրավունքը։ Այո, այո, կասկած չկա, որ հեռավոր Հայաստանում տեղի են ունեցել սոսկալի դեպքեր։ Անկասկած է նաև, որ Ամբաստանյալը հանձին Թալիաթ Փաշայի տեսել է ոչ միայն ներքին գործոստ նախարարին, այլև մեզ ծանոթ ոչիրների անձնական ու բարոյական հեղինակին։ Այս դրդապատճառների ճշտումը, սակայն, լիուլի բավական է Թելերյանի արարքը պատժա իրավական տեսակետից դատելու համար։ Գեսլերը ծաղրում ու անարգում էր ժողովրդին, ստրկության դատապարտում նրան, ստիպում էր Վիլհելմ Տելին նետահարել իր հարազատ որդու գլխին դրված խնձորը։ Աշխարի երդվյալ դատավորներից ո՞ր մեկը պիտի դատապարտեր Տելին, եթե նա իր նետով գետին տապալեր կուսակալին, և կա արդյոք ավելի մարդկային բան, քան այն, ինչ այս երկու օրում պարզվեց մեր աչքերի առաջ։ Թելերյանի արարքի դրդապատճառները կարելի է մարդկայնորեն հասկանալ և պիտի հասկացվեն, քանի դեռ մարդիկ ընդունակ են ատելու և սիրելու։ Բայց չէ՞ որ հենց հասկանալիության պատճառով էլ ապացուցվում է, որ նա այդ սպանությունը կատարել է կանխամտածվածությամբ։ Երզնկայում իր հայրական տան ավերակները տեսնելուց հետո նա անցնում է ամբողջ Եվրոպայի միջով, գալիս է Բեռլին և կարծես մագնիսական ուժով հասնում մինչև այն դուռը, ուր ապրում էր իր զոհը։ Պարոններ, մեր հիմնական օրենքը չի ճանաչում մեղմացուցիչ պարագաներ, ուստի առաջարկում եմ,
ամբաստանյալին մեղավոր ճանաչել և դատել օրենքի ամբողջ խստությամբ։ Պարոն երթվյալներ, դուք այսօր պիտի պատասխանեք ոչ թե այն հարցին, թե ամբաստանյալը սպանել է արդյոք Թալյատ Փաշային, այլ հանցավոր է արդյոք ամբաստանյալը Թալյատ Փաշային սպանելու համար։ Ամբողջ աշխարհը նայում է մեզ, ու ձեր որոշումը պիտի այնպիսին լինի, որ թերևս տասնյակ տարիներ հետո էլ արժեք ունենա որպես իրավունքի քրիստոմատիկ օրինակ։ Ըստ գերմանական օրենքի, եթե ստիպողական ինքնապաշտպանության անհրաժեշտություն նույնիսկ չի լինում, սակայն տվյալ անձնավորությունը երկյուղի ու խուճապի մատնվելով անցնում է ստիպողական ինքնապաշտպանության սահմանը, ապա ամբաստանյալը ազատ է մնում պատժից։ Թելերյանը գիտեր, որ շուտով Թալյատն էլ Էնվերի նման պիտի գնար այստեղից հայ ժողովրդի դեմ նորից դավելու, հայկանանց ու երեխաներին կոտրելու համար։ Լայն իմաստով, պարոնայք, ամբաստանյալի արարքի մեջ կա բռնադատված և ստիպողական ինքնապաշտպանություն։ Երիտասարդ թուրք ասելով, պետք է հասկանալ հին թուրքը։ Իսկ հին թուրքը նույնն է, ինչ բռնի ուժի մարդը, ռազմապաշտը։ 1.5 միլիոն սպանվածների վրիժարուն է, որ հիմա կանգնած է ժողովրդի սպանության համար պատասխանատու անձիդիված։ Նա հանդես եկավ ներկայացնելու անարդարության ոգին ընդդեմ բռնի ուժի սկզբունքի։ Նա եկավ իբրև ներկայացուցիչը պայծառ իրավունքի ընդդեմ խավարան իրավության, իբրև բողոքը ճնշվածների ընդդեմ ճնշողների հավաքականության։ Հայ ազգը հազարավոր տարիների իր պատմությամբ մեծից մինչև ամենափոքր երեխան այսօր կանգնած է նրա ետևում։ Մենք լսեցինք, թե ինչպես Թելերյանն ասաց, որ թե մարդ է սպանել, բայց մարդասպան չի համարում իրեն, և խիղճը հանգիստ է։ Շատ հասկանալի է այդ։ Նրա համար բարոյական և իրավական հասկացությունները նույն իմաստ են։ Նա մտածել անգամ չի կարող, թե այն, ինչ բարոյապես ճիշտ է, իրավաբանորեն կարող է անճիշտ լինել։ Ես կատարելապես համոզված եմ, որ նրա մաքուր խիղճը ժայռի նման այն ամուր գիտակցությունն է, թե ինքը գործել է իրավունքի համաձայն։ Ոչ, ես գտություն չեմ այցում։ Հիշեցնում եմ միայն, որ այն պահին, երբ ամբաստանյալը փողոց իջավ և ատրճանակն ուղղեց իր զոհի դեմ, ազատ չէր նրա կամքը, նա ինքը չէր, որ փողոց էր իջնում, այլ տարերքը, միլիոնավոր զոհերը, նա, եթե կարելի ասել, առջևից ստանում էր իր ժողովրդի դրոշակը, բոլոր խոշտանգվածների, պղծվածների, լրկված ընտանիքների դրոշակը։ Ամբաստանյալ, ուզում եք ձեր վերջին խոսքն ասել։ Ոչ, իմ վերջին խոսքը ես վաղուց եմ ասել։ Հայտարարում է ընդմիջում մինչև դատավճռի հրապարակումը։ Խոսիր, Սողոմոն, մենք արդեն գիտենք, թե ով ես դու, մի մարդ, որ ծնված չէ հերոս լինելու համար, նուրբ զգայուն մի հոգի, որի մեջ ոչինչ չկա հերոսական, բայց ստիպված է հերոս լինել։ Եվ հենց սա է քո մեծագույն հերոսությունը։ Խոսիր, Սողոմոն, խոսիր ու դատարկվիր, մենք լուր կլսենք քեզ։ Հիշում ես, ինչ ասաց քո բարի տանտիրուհին։ Ամենամեծ ցավիտ մեջ անգամ խոսակից է հարկավոր։ Հանցավոր է ամբաստանյալ Սողոմոն Թելերյանը, ծնված 2 ապրիլի 1896 թվական Բագարիչ, թրքահպատակ և հայ բողոքական, 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում մի մարդու Թալյատ Փաշային սպանած լինելու համար։ Պատվովու խղճովը կայում եմ երթվելների որոշումը, ոչ, Օտտո Ռայնիկ է,
երթիալների գլխավոր։ Ամբաստանյալն արձակվում է անպարտ պետական գանձարանի հաշվին։ Բանտարկության հրամանը ամբաստանյալի նկատմամբ համարվում է չեղյալ։ Սողոմոն, ինչու ես տխուր Սողոմոն, չէ որ դու հաղթեցիր, ինչու չես ուրախանում, չէ որ դու հաղթեցիր Սողոմոն, տեսնում ես տղաս, աշխարհում այնու ամենայնիվ արդարություն կա։ Հիմա, ինչ անեմ ես, ուր գնամ։ Ինչպես թե ուր, մեր տուն, քո տունը։ Ես դա չեմ հարցնում դիկին դիտման, հիմա ես ինչ անեմ, ուր գնամ ես։ Խմիր, քեզ համար եմ բերել, սարը կաթ է, կաթնավաճառը միշտ քո մասին է հարցնում, երբ իմացա, որ քեզ համար եմ բերում, փողը չվերցրեց։ Շնորհակալ եմ, մայրիկ, շնորհակալ եմ։ Բայց ես ինչ անեմ այն ազատությունը, որ դուք պարգևեցիք ինձ։ Ասա, ինչ անեմ։ Գնանք տղաս, գնանք, դու դեռ չգիտես, մտքով դել չի անցնում, թե որքան բան կա անելու։ Պոկվեց, կոճակը փոքվեց, հիմա ես ինչպես կարեմ։ Գնանք Սողոմոն, գնանք, ես կկարեմ։ Արդարություն ասացիր, ինչ արդարություն, հասկանում ես ինչ ասացիր, քո միտք այդ բարի աչքերով, ինչ զարհուրելի միտք հուշեցիր ինձ, Ետ վերցրու խոսքերը դիսեր Աստծո, ետ վերցրու։ Ինչ պատահեց տղաս, Սողոմոն, ինչ պատահեց։ Իսկ Բիտլիսի մերձակա անտարում ոտքերից կախված հայքինը, իսկ այդ նույն ծառիտակ նետված նրա մեկ տարեկան երեխան, չի որ մայրը ողջ էր դարտիկին դիտման, և գլխի վայր վիճակում ձեռքերը ձգում էր դեպի զավակը, երեխան էր իր անզոր թևիկները պարզել էր մորը, բայց նրանց ձեռքերը չէին հասնում իրար, ուրեմն ինչ է դուրս գալիս, ինձ արդարացրին և այն մեծ ոչիրը մեղմացավ, իսկ կմախկը, այն անթաղ կնոջ, որ իր ոսկրե ձեռքերով չորս ամսական մանկիկին սեղմել էր կրծքին, իսկ գիտես, որ երբ ամիս նրանց թաղեցին նրանց, մանկիկի կմախքը պոկվեց մոր գրկից և պշուր եղավ։ Չես դիմանում, մայրիկ, արդյունքներդ խոսում են իրենց, հայացքդ խնդրում է խնայել քեզ, բայց ինչու պիտի խնայեմ, ում հաշվին, իսկ բասանցի այն երեք հայ կանայք, որոնք մահվան սարսափից ամուր գրկախարնվել են և այդպես իրար սեղմված սպանվել։ Արդարություն ասացիր, ինչ արդարություն, տեսնում եք հարգելի պարոնայք, տեսնում եք սիրելի տիկնայք, ոչ իրը կատարվեց, ոչ ռագործը պատժվեց, վրի ժարուն արդարացվեց, էլ ինչ եք ուզում, ուրեմն մոռանանք, հասկանում ես, մայրիկ, հասկանում ես, ես ինչ ասացի։ Գնանք Սողոմ։ Ուրեմն իմ մահն էր պետք դիկին դիտման, ևս մի անարդարություն էր պետք ոչ իրը մորացության չմատնելու համար։
Հիմա բոլորը հանգիստ են։ Բավարարված են բոլորը։ Հագեցած է ամեն ոք։ Ես բթացրի մարդկային հիշողությունը իմ կյանքով, ինչ շնորված ներումով, թերթերի ուրախություն ավետող խոշոր վերնագրերով, այս ծափերով, ծաղկե փնջերով, շնորհավորանքի խոսքերով, բոլորը հանգիստ են, բոլորը, արդարությունը հաղթեց։ Ես հիմա հասկացա, և դու հասկացրիր ինձ, դու հուշեցիր։ Իսկ ես հաղթած կլինեի միայն այն դեպքում, եթե ինձ կախաղան հանեին, և այդ նոր անարդարությունը չեր թողնի, որ ժանգոտի մարդու հիշողությունը, ինչու ինձ պրկեցիր աստված, ինչու իմ կյանքը ծաղար դարձրիր, այս ինչ արեցիք իմ ազնիվ դատավորներ։ Ես ինչ պատասխան տամ այն քաջարի մարդկանց, որոնք Տերզորիի անապատում մահվան անդունդը եզրին անգամ իրենց երեխաներին ավազի վրա հայոց այբուբենն էին սովորեցնում։ Ինչ պատասխան տամ այն կանանց, որոնք փախուսի պահին ոչ թե թանգարժեք իրերն էին փրկում, այլ գրքեր էին տանում իրենց հետ։ Եվ ինչ, ինչ պատասխան տամ այն կնոջը, որ Երիսայի դաշտում Եփրատի ափին իր արգանդից նոր ազատված մանկան շորերն էր լվանում գետում ու երգում էր. Ես քո շորերդ իմ տղաս, հորդ արյունով ներկված Եփրատին մեջ լվացի։ Չէ որ այդպիսի մարդիկ չեն մեռնում, չեն կարող մեռնել, նրանք պիտի ապրեն ինձ հետ միասին։ Ես ինչ պատասխան պիտի տամ նրանց, ինչով պիտի արդարացնեմ այն կյանք, որ ինձ ներեցին, ինչպես մուրացկան։